Ընկերներ, հիմա մենք դե всё, մենք ստե սպասում ենք, լրիվ պատրաստ։ Հիմա մենք ունենք մեգա գեղեցիկ մարտիրության անակնկալ։ Անի, դստեր կողմից սիրելի մայրիկին ու հարսիկին, չէ՞։ Այո, Հա, Վարդան, արի, տես ինչ ենք արել։ Ուրեմն տեսեք, ինչ գեղեցիկ է մտառի մեջ դրած մայրիկի փունջը, իսկ այս մի մտառի մեջ դրած է համանուն մհարսիկի բուկետը։ Եվ նրանք հիմա գալու են զբոսանքի երեկոյան, խաբել ենք, ասել ենք, թե այստեղ հա, այստեղ բան ա էլի, վեշով մարդ ա սպասում։ Հա։ Այս մարդը ձեզ ա սպասում, ուզիմ հանեմ վեշը, բայց չհանիմ։ Եկեք վերցրեք ձեր վեշը, հա։ Ինչ է պատահել։ Ինչը։ Շնորհավոր, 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 օրն այս ձեր հրաշալի արևով։ Կանայք, հարսիկներ, Կան մարտիության, մարտի 8-ը։ տատիկներ, մայրիկներ, իմ քույրեր, կանանային տոնը շնորհավոր, եղեք միշտ երջանիկ բախտավոր։ Կանայք, հարսիկներ ու աղջիկներ, տատիկներ, մայրիկներ, իմ քույրեր, գարնանային տոնը շնորհ Միանգամից։ Եկեք, եկեք տեր։ Եկեք ձեր ծաղիկներն ենք ձեզ տալիս։ Շնորհավոր, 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 օրն այս ձեր հրաշալի արևով։ Էս էլ հաշվի, Անի քույրիկն ես դու, քեզ շատ ա սիրում։ Տալիս ա, որ մամային լավ պահես, անես չլի հանկարծ մի բան են չլինի։ Շատ ա սիրում մայրիկին Անին։ Ինչի, ինչը խայտառակել ա։ Ուրեմն հատուկ, հատուկ սպասել ա, որ գամ, ես գամ, էլի ամսի 8-ին չէի կարա, հա, որ սես կազմակերպենք։ Ճուտիկներ, ձեր մարտի 8-ն էլ շնորհավոր։ Հələ սպասեք, տեղ չեթակ ձեզ է ծաղիկ բերեմ։ Հեսա շամպայն ենք պայթացնելու։ Հələ եկեք նկարվեք։ Այստեղ էլ եկեք կանգնեք։ Ծաղիկներ գույն գույն վարդեր բերեց, ջերմորեն ձեր տոնը զարդարեց։ Քամին մեղմիկ ծառերին շոյ։ Էսի դու վերցրու։ Էս էլ դու վերցրու։ Ծաղիկներ գույն գույն վարդեր բերեց։ Եկեք, հեսա նշում ենք, մարտի 8 ենք նշում։ Բա։ Անի, ես քեզ սպանել։ Ընդհանրապես չեք սպասում, որ հանկարծ կարող ա տես լինի, հա։ Շենքը էլ ինչ ակտիվ, պասիվ է, նե, մետ մարդ չի էլ է, դուս ասենք շնորհավոր մարտի 8։ Շատ ա սիրում ձեզ, է, դրա համար ա տես որոշ է Անի։ Սա սեր ա, սիրակ թե չսիրակ, սեր այսպես է լինում։ Սիրում է, եղել է յոթ ծնողի։ Սա պայթում ա, նայեք։ Պայթցնում եմ։ Գորգի Ցեսյան։ Պայթի։ Շնորհավոր, շնորհավոր, օրն այս ձեր հրաշալի արևով։ Մարտի 8, մարտի 8, Ահա։ Մարուսյա, դու էլ է ունես քո բաժինը, քեզ էլ ա շատ սիրում է, ուզում էր, որ դու էլ ուրախանաս։ Ինչ ես փախտնում, չես նկարվում։ Շնորհավոր, շնորհավոր, Ես էլ եմ համը։ Անի, արի, շնորհավոր։ Անի, արի, քո մարտի 8-ն էլ ա, գործ չունես։ Բան չի լինի։ Դե, Արտյոմ, արի։ Մարուսյա, արի, շնորհավոր լինի։ Գարնանային տոնը շնորհավոր, եղեք միշտ երջանիկ բախտավոր։ Ալը քեզ շատ ա սիրում։ Մամային լավ պահել, միշտ տես լավ պահի, որ հա, գնում եք ինչ է։ Թրամփը դեմ չի։ Դե, շնորհավոր։ Հման գնաց։ Ինքը գեղեցիկ աղջիկներ։ Ստացվավ անակնկալը։ Հայտարակի իշկա լավ է, էլ Սիրելի քույրիկներ։ Ոնց չեք սիրում։ Ինչպես կարելի է չսիրել սերը հարազատների։ Հե։ Ուզում ես նկարվես, հա? Շնորհավոր, շնորհավոր, Կարող է շամպայներ ուզում չտվի։ Շնորհակալ ենք շատ։ Գնացիք, հա, եթե կաք ծաղիկներ վերցիք, գնացիք, դե ձեզ լավոր բարձր տրամադրություն։ Վեշը հետ էր, էլի։ Վեշ չէր, գեղեցիկ։ Ասի, հարևաններից է բերեմ, շամպայն խմենք։ Ա, թող գան, կանչեք թող գան։ Հա, կանչեք թող գան, վրաս չեն, կանչեք, կանչեք հարևաններ։ Սիրում եք հարևաններին։ Կանչեք, կանչեք։ Չէ, կանչեք։ Ինչ է համարներն, ասեք զանգենք, ասենք մարտի 8, մարտի 8։ Դե հարևաններ, դուք կարող եք այստեղ լինել, բայց քանի որ անակնկալ էր, չեղաք։ Դե ձեզ լավ օր։ Շնորհավոր ձեր մարտի 8, մարտի 8, մարտի 8։ Կանայք, հարսիկներ ու աղջիկներ, տատիկներ, մայրիկներ ու քույրեր։ Տեսնում եք սիրտը։ Սրտեք, տարածեք այս լավ ալիքը։ Թաքուն, անակնկալ, գութանկյուն ձեզ համար։ Երևում է հիմա մի րոպե, էդ ես եմ որ սև ա, ես սև եմ էլի вообще, հեսա։ Նայեք, հա, հիմա բանա, արդեն ես ճանապարհն եմ ցույց տալիս։ Հիմա ես մտնում եմ Նորաբաց, տեսեք, աջի վրայից սկսում է տները, հեսա ձախից էլ կսկսի։ Տենց ասֆալտ են նոր արել։ Հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը Վանա։ Հայրենիքս հզորանա ու շենանա, ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա, որդիս հայ է հայոց հողում պիտ մեծանա, հայինս է Սուրբ Մասիսը ծովը Վանա։ Հայ զինվորս մնա կանգուն, նրա ոգ Իրար հետ փորձենք։ Աղբերներ, բարի երեկո ձեզ։ Դուք տարածքի ապրող եք։ Ստեղ եք ապրում, աղբեր։ Մտ հասցե ա պետք 1000 բարին։ Ինչ անունը։ Վաղո։ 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 Այս գյուղից է։ Հա, աղբերս, այս շենքերը պետք է լինեն։ Ինչ էր հասցեն, դռոբ բանը հələ։ Մի րոպե, աղբեր, դռոբ Դռոպներով չենք կարող ասել։ 44 դռոբ 6։ 5-ը չենք հասնել, բայց Այս շենքերն է, շուտվանից կան, չէ՞։ Չէ, մի 2-3 տարի է շենք։ 2-3 տարի է այդ շենքերին։ Բավական կա։ Մի կա 4։ Անտալիա, Երևանյան փողոց։ Այս է Երևանյան։ 6 է ասում։ Այսինքն սրանք պետք է լինեն, էլի։ Հա։ Սա շենքերը էս է։ Հա, այս է։ Բայց վրեքը տեղ կա, որ գրում են աղբեր, տեսես ոչ մեկ վրա գրած չի։ Ինքը townhouse-ներ է։ Հա, townhouse-ը հենց տոշնի։ Իրար կպած են, էլի։ Այո, իրար կպած են։ Ընկեր, էս ա, ուրիշ չկա, այսքանն է։ Էս է, ինչ որ տենում ենք, այսքանն է։ Դե էստե փորձես մնացող։ Վատը էնա։ Հա։ Ինձ թվում է այդ տղեն էլ էս գյուղացի չի, դե չէ կճանաչեին։ Լավ, աղբերս, ապրիս վրա։ Այնա ոնց որ ստե այդ townhouse-ներից իրար նման են մի քանի հատ։ Հիմա առաջինը էս է։ Մտել ենք, առաջինը էս է, էլի, նայ։ Էս է։ Էն կողմ էլի կա։ Աջ կողմը ոնց որ այդտեղ 40, հա, հա, էդ ա, այդտեղ ա։ Էդ ա հենց։ Հələ մի հատ մտնեմ էս արանքը։ Արև, թող մի շողա երկրիս վրա, օտարության ճամփաներից, պանդուխտ հայը թող տուն դառնա, պանդուխտ հայը թող տուն դառնա, հայրենիքս հզորանա։ Հա, էստե մարդ դուրս եկավ, հələ մի րոպե ճշտեմ, ահա մի րոպե։ Բարև ձեզ, կներեք, էլի մի հարց տամ։ Ուրեմն Կարինն է, չէ՞։ Ապեր Կարին էլի։ Կար, ոչ եք վախենում շնից։ Կարին է էս տունը։ Ձեր տուն են գալի։ Ընդ է։ Հա։ Ընկերներ, մենք հասել ենք Նորաբաց գյուղ, որը հենց ճիշտ են անունը դրել, Նորաբաց է, որովհետև նորակառույցները շատ են և մի ուրիշ աշխարհ ես գալիս այստեղ գալուց։ Հիմա եկել ենք մի ուրիշ հարաբերություններ նորից հաստատելու, ընկերուհիները իրար շատ են սիրում և ճակատագիրը այնպես էր, որ մեկը գնաց Ամերիկա, մեկը Նորաբաց։ իրար նման են, էլի, Ամերիկա, նորաբաց, տարբերություն չկա, ընկերներ, հավատացեք, երբ որ գաք այստեղ, կհամոզվեք։ Հիմա գնում ենք մեր, քան տարեկան է։ Մոտավոր։ Ինքն է։ Օ, ինքը չի։ Ինքն է։ Վա, տեսավ արդեն մեզ։ Լավ, ոչինչ։ Ես ողջունում եմ բոլորիդ, ծափերն ուր են, ծափեր։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, մենք եկել ենք ձեզ ուրախացնենք։ Ուրախանում եք հիմա, ճիշտ եմ տենում, հա։ Դե ձեզ շատ են սիրում բոլորը, ծափերը դրա վկան են։ Ապրես ճուտիկ, շատ ապրես, դու էլ ապրես, ապրես։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը։ Գեղեցիկ է ժպիտը։ Բարև ձեզ։ Հա՞։ Չեք հասկանում ինչ ա հիմա կատարվում։ Հիմա մենք եկել ենք ձեր ծննդյան օրը շնորհավորենք ու ամենակարևորը, որ դուք ուրախանաք։ Ես տեսա, որ ուրախացաք։ Շփոթված ես, դե ինչ արած, ամպերը լեփենք։ Չէ, այս անակնկալը հələ երկար ջուր ա քաշելու, որովհետև չեմ ասելու ում կողմից ա։ Չեմ ասելու։ Հա, չեմ ասելու։ Չեմ ասելու։ Չենք ասում, չենք ասում, հիմա երազանք պայք չեք, որովհետև այս պատվերը տվողը ձեզ շատ ա սիրում ու որոշել ա, որ մինչև իր անունը չտաք, մենք չհանձում։ Մի հուշիր, Ալլա, մի հուշիր դու։ Դե, չեք թող կատարվեն ձեր երազանքները։ Ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր։ Ծափեր ենք տալիս։ Հիմա մարդ կա, որ կուզենա, չէ, ես եմ նվիրելու։ Ես եմ նվիրում։ Ես ձեզ տալիս եմ ձեր ծաղիկները մեծ սիրով։ Շատ շնորհակալ։ Ու սկսում եմ տանջել։ Թերթ ա, տեսեք, բաներ կա վրան գրած։ Օհո, պիտի ակնոց դնեմ, ես ինչ անեմ։ Չէ, էսի չեք կարա դե։ Հա, հա, ճիշտ է, բաներ ենք մոռացել, բայց ոչ չէ, հարց կլուծենք մենք։ Լավ, արի, մինչև կմտածի, ես այդ հարցը լուծեմ։ Ուրեմն ասեմ ձեզ, մենք պետք է անպայման ծրարով էս անենք, բայց ծրարը մոռացել ենք, հուզված ենք ձեզնից շատ։ Հա, Հլնդե։ Գայանենք։ Չէ, հələ ասեք, էլի անուններ ա մեզ պետք։ Հուշեմ, ուրեմն ձեր հարաբերությունների մեջ շատ ասել ա արդեն։ Բա ես այդ կաղա այդ, հա։ Եթե ասել ա, ավելի վստահ։ Լուսոց։ Ասել ա, դե ձենը տուր թող շփվեն իրար այդ ընկերուհիները։ Իրար, մենք իրա փոխարեն ենք եկել, հիմա մենք ընկերուհի ենք եկել որպես։ Համել շնորհավոր բոլորիդ մեկ ամսյակը, քոնն էլ ճուտիկ, դու էլ չէ՞ լավ ծափ տալի։ Անում ես մեկ ա, դե լավ էլի։ Հա, բա շատ ա սիրում, սերը հաղթահարում է կիլոմետրեր հազարավոր։ Ձենը չի տվել, հələ դե Ալան ինա դու է արել, հա։ Չէ, տվել ա, հələ։ Հա, Լուս ջան, ասա։ Ժդի մինյան ա, կան հասած։ Okay, խոսանք էլի, happy birthday։ Շատ մերսի, պատիվն է։ Շատ։ Ստեն որ դրիմ շատ իջավ, էլի, ման կգա կգտնեք, հա։ Շատ գնաց մի քիչ։ Ամենալավ նվերն էր երևի այսօրվա։ Հաստատ Լուս Էս խորովածը չեք դրել, վրան, տվեք ես խորոված անեմ։ Ապրես, Ախպերես, շնորհակալ բարև։ եմ, Աստված է քեզ սենց ուրախացնի, սենց Տղամարդը դու ես, մեկ էլ հեն։ Պաչիկներ, արևս։ Շատ մերսի։ Դե ձեզ լավոր, հուսով եմ ուրախացաք, ինչպես որ պետք էր։ Ձեր ընկերուհին ձեզ շատ ա սիրում։ Տեսեք, աշխատանքի տեղից դուրս ա եկել։ Հնարավոր ա հեռացնեն իրան, բայց ձեզ շատ ա սիրում, հələ լա դու ձեր հետ խոսում ա։ Լուսս, ապրես։ Լուսինե, մենք եկանք ու անակնկալ արեցինք։ Պլյուս դրան մի հատ էլ ագրեսիվ շուն կա, աստե շուտ էթամ քան չեմ ծեծե։ Հələ դրան նայ, Վարդան։ Կան թմը։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ, դե ձեզ լավոր, լավոր, մենք միշտ պատրաստ ենք։ Կտանք, իհարկե կտանք։ Հո մենք խոզ չենք։ Կան եթամ նկարեմ դրան, էլի։ Արա, արի ստելը։ Էս ում շունն ա, պրոստը եկել աստե իրան շուն ա զգում։ Հա, լավ շուն ա, բայց պաշտպանում էր, փորձում էր պաշտպանել։ Արի, արա։ Արի, չմոռանաք, հա, ծաղիկի հետ տանեք, գցեք։ Պիտի ծրարով տանք, մոռացանք, հուզված էինք, տենց եկանք։ Շատ լավ ստացվեց, շատ մեծ։ Բա ինչ սրտի խոսք ունեք, որ եկել եք, ասեք, մի բան ասեք։ Լավ ա, չէ՞, լավ ընկերուհի ունենալը։ Շատ իհարկե, ինքը ընկերուհի չի, քույր ա ինձ Քույր։ ավելի շատ, հա։ Քույրիկ ա։ Այո, շատ։ Հա, ինքը հենց տենց էլ ասում էր, շատ էր ձեզ սիրում։ Գիտես, Ամերիկայում նման մարդիկ չկան, երևի հազար։ Ես զգացի։ Ամերիկայում սենց մաքուր սրտով, ոչ թե սենց բաներ ամ, այլ Ընտանիքն է, իր աղբերը, քուրը, բոլորն են շատ լավը։ Դե ես կգնամ Ամերիկա իրանց մոտ։ 88-ից գնացել են։ 88-ից են գնացել։ Հա, բայց Ու կապս էս լավ պահում եք։ Կապը մնացել է։ Չէ, ես փոքր եմ եղել գնացել, հետո եկե տեսել ենք։ Հա։ Շատ լավ է։ Հրաշք մարդիկ են, ընտանիքով հանդերձ, շատ-շատ ուրիշ։ Ես ուրախ եմ, որ ճանաչեցի Լուսինեին։ Հիմա էլի լսում, հա։ Հա, բա ինչ ան, ինքը չի լսում, բա նկարում ենք, բայց լույսը դրա համար ա մենք նկարում ենք, բա անպայման։ Բա մենք լավ մարդկանց գտնում Տես։ Քո անունը ի՞նչ է։ Մայք։ Մայք։ Մայք, my brother, կարաս մի հատ բանաստեղծություն ասես։ Հա մի բան ասա, ցիտիկ, ցիտիկ ասա։ Ցիտիկը չգիտես։ Գիտեմ։ Մի ամաչի։ Այն ինչ ուզում ես ասա, հա։ Հետո մեծանալու ես, մի 10 տարի հետո տենաս, ասես, էսի ես եմ էլե։ Ջոգիր, լասա։ Չգիտեմ։ Մայք, Մայք մի բան ասա։ Տատիկի ոտանավոր գիտես, մայրիկ գիտես, ասա։ Մոռացել եմ։ Դե մտ մաղթանք ասա։ Ինչ մաղթանք։ Ասա հայերը ուժեղ են։ Ասա հայերը ուժեղ են։ Լավ, Լուսինե քուրիկ։ Ապրես։ Հենա լավ է ստացվում է մոտդ, համեստություն ես անում։ Դե ընկերներ, մենք լքում ենք լուսաբացը, նորաբացը, նորաբացը, որովհետև այստեղ մթնաբաց է սկսել։ Մենք պետք է դեռ գնանք հասնենք մեր Եղեգնաձորաբացը, այո։ Դե ձեզ լավ օր, Կարինե քույրիկ, լավ եղեք, միշտ սիրված ու հարգված։ Դուք մեզ ճանաչում եք, բայց։ Հա։ Դե շատ լավ ա, որ չեք ճանաչում։ Բա որ ճանաչեք, ինչ եք անելու։ Մենք էս գործն ենք անում։ Հասկացա, բայց չպատկերացրի։ Հա, դե ոչինչ։ Էս վիդեոից հետո կճանաչեք։ Ձեզ լավ օր։ Վիդեոն մենք կուղարկենք Լուսինեն, ինքը ձեզ կուղարկի։ Հետո կամաց-կամաց կտենաք։ Բարև ձեզ, բարով եք եկել, ում վերաբերում ա մի ամսյակը շնորհավոր։ Մենք գնում ենք, դուք մնում եք, քեֆ արեք, հարգելիներս։ Շնորհակալ ենք շատ։ Դե մենք գնացինք։ Հաջողություն։ Ընկերներ, քանի որ Վարդանը վառել է լույսը եւ ինձ քոռացնում է, ես արագ ասեմ։ Լայքեք իմ անունը, աղբեր Մարգարյան Ստեփան։ Գնա վիդեոները նայ, մինչև ձեր վիդեոն կընկնի։ Հենց այդ անունը գրե։ Հա, բայց կհիշես ինչ ասիմ նոր։ Մարգարյան Ստեփան։ Մարգարյան Ստեփան։ Անպայման կնայենք։ Դե Օ, իսկ կտվեք, նայեք, մինչև ձեր վիդեոն կընկնի։ Լավ։ Ընկերներ, շատ հաճելի է, երբ որ չեն ճանաչում ու այսքան լավ են դիմավորում, բա որ ճանաչեին, ոնց կդիմավորեին Վարդան, պատկերացնում ես։ Ինչ հաճելի իրավիճակ էր։ Ընկերներ, Նորաբացից մենք գնում ենք ուղիղ Եղեգնաձոր ու պարկենք, քնենք, հանգստանանք, որ հաջորդ օրը սկսենք աշխատել էլի։ Լավ գործեր անենք, անակնկալներ անենք, իսկ այս շան հաչոցը ուղղակի ինձ գժվցրեց։ Դե ինչ անի խեղճ շունը, հաց ա ուտում էստեղ, պետք է իր ներկայությունը ցույց տա։ Շունիկին վերջի կադր չնկարենք։ Հենա գնաց, անցավ գնաց էյաները։ Այո, եթե մի արարած ու էակ ուզում է իր ներկայությունը արդարացնի, անպայման պետք է ինչ-որ բան անի, երբեմն չհասկանալով, բայց պետք է անի։ Դրա համար ես ներում եմ այս Հաֆոյին։ Ապրի, որ իրեն հաց տվողի համար պայքարում էր, ժողովրդական լեզվով ասած, դոշ էր տալի։ Հո չէր հաչում, հո չէր փրթում իրան, չալոն լավ չալո է, ապրի։ Գնացինք առաջ։ Հիմա մեր գործն ա, դարերի մեջով եկած մեր փորձն։ Ընկերներ, ես տխուր եմ ձեզ հայտնել, որ Մասիսն ու Սիսը հիմա չեն երևում։ Մշուշ է այնտեղ, պահի որ տենան, որ չի երևում։ Իսկ որպես Մասիսին եւ Սիսին փոխարինող գեղեցիկ տեսարան եւ չագին տարբերվող տեսարան, ուզում եմ ձեզ ցույց տամ լուսինը ցերեկվա։ Երևում է լուսինը ցերեկային։ Կարծես դուրս եկած լինի պճնված եւ զարդարված ու ասի. «Նայեք ինձ, ես ձեզ հետ եմ, թեկուզ ցերեկ է եւ երևում եմ պարզ»։ Ես պատկերացնում եմ այսօր երեկան ինչ գեղեցիկ կլինի լուսինը։ Իսկ հիմա մենք գտնվում ենք Տիգրանաշենի ոլորապտույտների պտույտներից մեկի կողքին կանգնած։ Ընկերներ, այստեղից տեսարանը հարուստ է, մշակված դաշտեր, հայոց ոգով։ Սկիզբը բողոքն ա, Աստծո կենա մեր վենեքով։ Գեղեցիկ լեռներ եւ իհարկե լավ տրամադրություն, որը մեզ կհասցնի հոկտեմբերյան, այսինքն Արմավիր քաղաք, բայց մինչ այնտեղ հասնելը կհասցնի Շեն, բայց որ Շենը, Դավիթա Շենը։ Վարդան, արի գնանք, հերիք եղավ, բոլ եղավ, կանգնենք այստեղ եւ ուշադրություն շեղենք։ Նստենք ու գնանք։ Այսօր օրը գեղեցիկ է եւ խոստանում եմ, որ կլինի շատ լավ ամեն ինչ։ Գնում ենք գեղեցիկ անակնկալներ հասցնենք սիրված մայրիկին եւ իհարկե հարսանյաց հանդեսի ժամանակ հարսիկին եւ փեսային տանում ենք նվերներ։ Ներն իրական, ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում։ Հարգելի ընկերներ, հեռվում մշուշը խանգարում էր, որ Մասիսն ու Սիսը երևան, բայց ինչքան մոտենում ենք, այդքան ուրվագծվում է հեռվում եւ դառնում է տեսանելի։ Կարծես հենց մեր օրերի պես, երբ որ նրա վերադարձը անհաս է երևում, բայց կամաց-կամաց կսկսի երևալ, եթե շարժվենք դեպի նրան։ Բա, տեսեք ինչ սիրուն է։ Ծխի ու ամպերի մեջ երևում է հսկա լեռը, ուրվագծվում է ավելի ճիշտ, ավելի կոնկրետ։ Եվ Երասխում դաշտերն են վառել, որ պատրաստվեն գարնանը, հողերը ցանեն, ձուկը մեծացնեն եւ կյանքը շարունակվի։ Թե մտի լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհի, ոչ մեկ չի հաղթի ազգության։ Տեսարան ենք գտել ճանապարհին եւ ուզում ենք ձեզ հետ կիսվել։ Տեսեք, մեքենաները գնել են խոտը տուկերով եւ տանում են կաթնասուններին կերակրեն, որ կաթիկ տա կաթնասունը, սարքեն հայոց պանիրն ու մածունը։ Եվ այս տեսարանը չէր լինի չֆիքսել, համ էլ հետաքրքիր է, էլի, դա տեսեք ինչ ձև են շարել, ինչ ռիսկի տեր են։ Սա շարողը ուժեղ մասնագետ է, որ մեքենան հանկարծ հավասարակշռությունից դուրս չգա։ Տեսեք, քանի կիլոմետրերով են տեղափոխում եւ ինչ վտանգավոր ճանապարհ են անցնում նրանք։ Մենք էլ չասեմ ինչ վտանգավոր վազանցներ ենք կատարում։ Իհարկե ներողություն ենք խնդրում ու գնում ենք առաջ, հասնելով իմ ամենասիրած ճանապարհահատվածներից մեկը, որտեղ մի կողմում ղամիշներն են, թփուտները չորացած, մի կողմում գնացքի սյուները, իսկ վերջում սարի վրա գեղեցիկ եկեղեցին։ Սա մի կախարդական տեսարան է։ Էլ չասեմ, որ ձախից մեր հրաշք Մասիսն ու Սիսն են ուղղակի մշուշի մեջ։ Այսօր մշուշի մեջ են։ Ոչինչ, նրանք էլ են երբեմն հոգնում, որ բոլորը իրենց տեսնեն, թաքնվում են մի պահ, նորից պատրաստվում ու դուրս են գալիս մեզ մեր առաջ։ Աջից լայնարձակ դաշտերն են, որի վերջը լեռներն են, վեհ ու վստահ կանգնած, պահում են անդորրը, հիանում են Մասիսով։ Նրանք էլ են հիանում Մասիսով, փորձում են օրինակ վերցնել, բայց ավաղ հեռու են Մասիսից։ Դեռ շատ պետք է օրինակ վերցնեն, որ Մասիս դառնան։ Փոքր ժամանակ այս տեխնիկայից մեր գյուղում կար եւ ես միշտ նայում ու հպարտանում էի, թե ինչքան մեծ է։ Նոր տեսա, մանկության հիշողություններ եկան։ Տարօրինակ է կյանքը։ Կարող ես ինչ-որ մի իր տեսնել ու էմոցիաներ ունենալ, հիշել անցյալը ու լավ զգալ քեզ։ Շատ լավ է։ Հիշողություն ունենալը կարևոր է, որպեսզի կյանքդ ճիշտ ապրես։ Ընկերներ, չենք կարող չնկատել այս գեղեցիկ հրեղեն Opel-ը, որ իր մեքենան ինչ-որ չափով նվիրել է մեր հերոսներին, եւ նրանք մեր կողքին են հիմա։ Շատ հաճելի եւ հպարտանալու պահ էր։ Որոշեցինք ձեզ էլ ցույց տանք, հա։ Շատ ինչ էր գրած։ Ինչ էր գրած։ Աթոռի կռիվ մի արեք, փողի կռիվ արեք, որ աթոռ դնել տեղ ունենաք։ Հա, Վազգեն Սարգսյանի խոսքերն են։ Աթոռի կռիվ թարգեք անելը, ամոթ է։ Հալո։ Ալո, ես վիդեո միացնեմ, մի հատ պադիեզդը ցույց տվեք, հա, որն է։ Այ հիմա, հա, կանչին։ Էս, էս հա թե են։ Հա։ Հենա ինձ կանչում են։ Հա։ Չեմ տեսնում։ Հազար բարին, աջան։ Հա, հա։ Հա, բա ձեր տուն ենք եկել։ Հա, դե այնա մեզ դիմավորեցին, վերջ, այսքանը։ Հեսա մնացածը սիրուն կազմակերպենք։ Լիֆտով ենք ելնում, թե ոտի ճամփա է։ Հա, 9-րդ։ Դե մենք բարձրանանք 9-րդ հարկ նորարարական լիֆտով։ Բարև նաչալնիկ։ Հեսա հանեմ տատիս թափեցնենք մի հատ։ Դե հասնում ենք տեղ, հեսա կազմակերպենք։ Լավ, էսի մազերս էս ինչ որ։ Լավ, լավ։ Չէ, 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 համեստ, լրիվ համեստ ձևով։ Ռեմոնտի մեջ է։ Հա, գիտեմ, գիտեմ։ Դե հայավարի էլի ռեմոնտ ենք անում, մերը բան չէ էլի, ինչա, հորինած հաղորդում չի, հեսա։ Ինչ ունենք, հեսա շատ լավ է ռեմոնտը, ռեմոնտը լավ նշան։ Հա, գիտարա, գիտարա մի քիչ։ Հա, սենց մեծ ցիլոյով։ Ոչ, точно արխային է, ցող հաշվի առնում։ Լսի, ահա, բանը, տատիկը շատ է փող սիրում, գիտես։ Տատիկը փողի սիրահար է։ Բարև ձեզ։ Շնորհավոր ձեր միամսյակը։ Տատին փող չի սիրում, է։ Որը 9, 9 ուր է։ 9, հեսա, էսի, հա։ Մեր գյուղում էլ է տենց, էլի, սենց լիֆտերը թազա բան առաջի հարկը։ Վերնաշեն, էլի։ Դե սենց լիֆտեր ունենք։ Բան չէ, մնացածն է տատին։ Լավ է հելնում, արագությունն ինչքան այս լիֆտի։ Չի զգացում, չէ՞ որ բայց հելնում ենք։ Թափ թազա է, թազա թիվ է։ Թազա է, թիվ է։ Հա, էսի, էն ինչ արիր, էն ոնց արիր։ Հա։ Իսկ թվում է պրոստը լավ չեն ձգել, ուտելու հետևանք չի, չեն ձգել։ Էնի բոլ գայկայ է, էլի։ Քաղաքապետարանի սարքած։ Բան։ Այսինքն յանգներ չունեն, բնակիչներն են ավիրում։ Հա, բնակիչը ոնց է ավիրը էնի, էնի բանը լավ չեն ձգել ձախի վրա։ Օ, շինարարությունա ոտներս խերով, բարև ձեզ, բարև ձեզ, ոնց եք, լավ եք։ Կարանք ներս գանք, հա, թույլ տալիս եք։ Եթե պետք չի կադրում երևաք, մի երևացեք։ Բարև ձեզ ընկերներ, հազար բարին, մի հատ ընդհանուր շնորհավորում եմ բոլորիդ մեկ ամսյակը։ Լրիվ իսկական է, հայաբարի, հայ օջախ ենք սարքում, լավ ենք անում։ Ոնց ես, Մարետա տատիկ։ Էն ինչ լավ ուրախացար, ծննդդ շնորհավոր լինի, դու գեղեցիկ անակնկալ ունես, է։ Հենա լավ ակնոց էլ ունես, որտեվ հեսա պտի բան կարդաս դե։ Համաձայն ես։ Ես էս կանգնեմ, հա։ Ոնց ես, հələ կայն մի վրազի, կայմա տենանք ոնց ես, ինչ կա, չկա, ինչ ես անում։ Ծննդդ ուրախ ես ծննդիդ օրով, այնպես չլինի, հա ուրախ չնես։ Հələ մա ժպտա, հələ ժպտա, ժպտա։ Ջերմությունից պարու։ Դե մա երազանք պահի չի թող կատարվեն քո երազանքները։ Գնում եմ ես աշխարհից։ Աշխարհից չես գնում, ես ավելի լավ տեղ գիտեմ, որ դու գնում ես։ Ես գիտեմ, հա, ճիշտ է ասում, հեսա կասեմ ուրա գնում։ Կարդացիր, կարդացիր, թե ինչ իմացար։ Աշխարհի ամենալավ ու բարի մայրիկին։ Բա ճիշտ ասում, ծապ տվեք։ Դե երազանք պահեք, չեք։ Փաստորեն այդ ակնոցը մոդայի համար եք դրել, էլի մոդայիկ տատիկը է, էլ ընդ նայ։ Ապեք, շատ շնորհակալ։ Դե փչեք, այս պետքա փչեք։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբել։ Ծափեր ենք տալիս։ Հիմա ես ով ա ուզում բուկետը նվիրի տատիկին, ով ա շատ սիրում, հա? Բայց սենց ոչինչ որ երևակ։ Ոչինչ, հա, դե վсё շատ լավ է։ Դե ես սիրուն հավեսով մտ գրկեք, էլի։ Քեզ սիրում եմ Երնեք ջուր տայիր առաջվա պես քո նույն Սիրում, քեզ փող ենք բերել։ Շատ լավ է, իրական չի։ Հա, էլ իրական չի, հա, բայց ոչինչ, իրական էլ կլինի։ Հա։ Շատ լավ է, Ալան, Ալան շատ-շատ է սիրում ձեզ, այն որ ասում էր ես գնալու եմ այս աշխարհից, Հայաստան աշխարհից գնում է գերմանական աշխարհ։ Եթե չգիտեիք, իմացեք, հա։ Դե ես վերցրու, էդ է, չէ՞ դու ասում իրականում, հա? Էդ է, չէ՞ ասում։ Հա, բա ես գիտեմ։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, ոտներս խերով ձեր 9-րդ հարկի բնակարան։ Լավ եղեք, սենց միշտ ուրախ առիթներ լինի ձեր օջախում։ Օ, հարսանիքի տեղ նստի։ Մնացեք մեզ հետ, որ իմանաք հարսանիքի ժամանակ մազերս տեղն ա, թե չէ։ Գնում ենք Հոկտեմբերյան, Արմավիր, որ ռեստորան, Դրախտ, անգլերեն դրախտ։ Անգլերեն դրախտ ու որ թարգմանեք դրախտ, կիմանք որ ռեստորան են գնում, չէ՞։ լիֆտի ակուստիկան ուղղակի շքեղացնում է ամեն ինչը, ուրեմն լիֆտը ուղղակի ստե բոլտը լավ չեն ձգել, թուլացել է, եկեք սարքեք։ Մենք գտնվում ենք Դավթաշենում, 33 շենքում։ Եկեք սարքեք այս լիֆտը, քանի լրիվ չի փչացել։ Զգում ես ինչ են անում։ Լայքում են։ Մեկնաբանություններ են գրում։ Հավես վիճակ է, էլի մի հատ։ Սես գեղեցիկ դրական ալիքը հասավ Դավթաշեն։ Դավթաշեն ավելի շենացավ, մեր գործն էլ առաջ գնաց։ Դուստրը Գերմանիայից մայրիկի կողքին էր, մեր հետ միասին։ Գնանք նստենք մեր հրեղեն մեքենան եւ ուղևորվենք ուղիղ Արմավիր, այնտեղ ունենք շատ գեղեցիկ անակնկալ հագեցած լիքը գեղեցիկ պահերով։ Գնացինք, կաղա մի հատ դոլար կրակենք հարսանիքին, լիուբոլությունը լսվի։ Ուղղակի մի քիչ մեզ սխալ են հասկանում, է, հետա դոլարի պահով։ Բարի ողջույններս, հարգելի Հոկտեմբերյանի կամ Արմավիրի բնակիչներ։ Մենք նորից եկել ենք ձեր քաղաք եւ եկել ենք լավ առիթով, եկել ենք սուրբ առիթով, հայկական օջախի միավորում է տեղի ունենում։ Մի բառով հարսանիք է եւ մեր Փեսայի հորեղբայրը Զոհրաբը չի կարողացել գալ իր ընտանիքով, նրան հրավիրել են, բայց նա հարգելի պատճառով չի կարողացել գալ, որովհետև նա Ֆրանսիայում է, հեռու է եւ բազում հարցեր կան երկիրը լքելու հետ կապված, դրա համար չի եկել, բայց քանի որ նա շատ էր ուզում ներկա գտնվել եւ շնորհավորել իր եղբոր որդուն Վալերին, ամուսնանալու առթիվ այդ լավ առիթով, որ արդեն նա էլ ընտանիք է կազմում, որոշեց, որ մենք գանք եւ մենք մեծ սիրով Հոպարի կողմից եկել ենք շնորհավորենք Վալերին եւ Աննային ամուսնանալու առթիվ եւ ասեմ ձեզ, որ շատ լավ ենք եկել շնորհավորենք, որովհետեւ նվերներ էլ կան, գեղեցիկ առիթներ էլ կա, մնում է հասնենք այն հանդիսության սրահը, որտեղ հիմա ամեն ինչը կազմակերպվում է, դրախտային է այնտեղ, անունը հենց դրախտ է, ուղղակի էնգլիշով է, դրա համար ինչ էր ելնում Վարդան, որ էնգլերեն Paradise, yes, Paradise հանդիսությունների սրահում հիմա խենթ հարսանիք է, իսկ մենք գնում ենք նրա մասնակիցը դառնանք, մի մասը դառնանք, թեկուզ 5 րոպեով, 10 րոպեով, բայց պետք է գնանք ու դառնանք։ Իսկ կադրերում հիշեցնեմ, որ մեր շատ սիրելի նախկին Հոկտեմբերյան ներկայիս Արմավիրն է։ Մենք արդեն դարձել ենք Արմավիրի մի մասը, այնքան տեսանյութեր ունենք Արմավիրից, որ էլ չասեմ, որ էլ գլուխ չգովամ։ Հալալա Արմավիրին, որ մեզ այսքան լավ պատվերներ են տալի, միշտ գալիս ենք, շրջում ենք, նկարում ենք, լավ ենք զգում մեզ ու հետ են գնում մեր Արմավիր, Եղեգնաձոր, էլի։ Այստեղ վերջերս աղմուկ-աղաղակ էր բարձրացել, թե գազը էժան է, ընկերներ, ես որ նայում եմ հիմա հեչ էլ էժան չի, ուղղակի պահը մի քիչ այսպես է ստացվել, որ պահի տակ գազի գինը իջել է։ Կարող է մարդը ուզեցել է իր գազի բալոնները դատարկի, որովհետև գործ կա անելու։ Մի անգամից հոշը խուրը չէր ընկե, բայց ոնց է լինում, որ այստեղ էժան է, այնտեղ թանկ։ Բա, մենք միշտ իրողությունները մի քիչ ուրիշ ձև ենք հասկանում ու ընկալում։ Բայց հնարավոր է պատճառը շատ պարզ է ու հասկանալի։ Ահա, ընկերներ, մտնում ենք հիմա ինչ փողոցի անունը ինչ է, Վարդան։ Մարշալ Բաղրամյան փողոցով ենք հիմա երթևեկում եւ եւս մեկ անգամ փողոցի անունը ասելուց ես ինձ լավ զգացի, որովհետեւ մենք չենք մոռանում մեր հերոսներին, մեր մարշալներին եւ ամեն անգամ այս փողոցով անցնելիս ուղղակի չես կարող չիմանալ, որ սա Մարշալ Բաղրամյանի փողոցն է։ Իսկ թե ով է Մարշալ Բաղրամյանը, երկար չպատմեմ, ընկերներ, ուղղակի գրեք ու կտեսնեք, թե ինչ հզոր հայորդի է, ով օգնել է հաղթել համաշխարհային պատերազմը, համաշխարհային պատերազմի կարկառուն զորավարներից է եղել։ Ահա մենք հասանք արդեն Paradise, բայց աչքիս մենք մի քիչ սխալ մտանք, այստեղից ռազվառոտ կանենք, կգնանք հետ Վարդան, հա։ Արմավիրի անպավառոտ եթերում։ Ահա։ Պտտվեցինք, շատ գեղեցիկ պտույտ էր, այո, դիտում ենք կրկնապատկերը, հիանալի էր ուղղակի, պրոֆեսիոնալ, այո, ահա Paradise-ը, որը մեզ ներկայանում է անգլերեն անով, բայց այն նշանակում է շատ գեղեցիկ դրախտ, դրախտային։ Դրախտի բակում կարծես թե մեր մեքենայի համար տեղ չկա, որովհետև մեր մեքենան ոնց որ մի քիչ շատ պրաստոյ է, էլի։ Այստեղ ինչ է։ Այստեղ իմ կարծիքով մեզ կներեն։ Կա պտտվեմ այնտեղ կանգնեմ։ Եվս մեկ Արմավիրյան շրջադարձ է մեզ սպասում, ընկերներ։ Հիմա ես ստեղ ընես լավ, գնանք ընդից անենք, լավ, խուլիգանություն չանեմ։ Թե չէ կգցեն 02, կգան հետևիցս կտանեն ու էլի իրավապաշտպանի կարիք կունենամ։ Իսկ հիմա մենք լրիվ օրենքով մի տեղից հոծգիծը կկտրենք։ Նախապես կտրտած հոծգիծը կկտրտենք։ Հա, մոտենում եմ, մոտենում եմ։ Ահա, ընկերներ, այստեղ կտրտած է, պատկերացնում եք, հիմա վերջ։ Եվս մեկ Արմավիրյան շրջադարձ կրկնապատկերը դիտելու համար կարագ հետակ նորից դիտեք։ Իսկ մենք գնում ենք։ Տեսեք ինչ արագություն եմ բացել, մենք ուշանում ենք։ Եղեգնաձորում եւս ունենք կարևորագույն պատվեր, բայց երևանյան խցանումները մեր պատվերների պլանները խառնեցին։ Ինչ արած, պետք է մի ձև հարմարվենք ու ապրենք այս մտքով։ Վարդան, դուրս են գալիս ուղիղ հրապարակ։ Դանսպոլ։ Հիմա կարևորի մասին, մազերս տեղն ա, Վարդան։ Հո այն բանը չկա։ Կա։ Ինձ թվում է, ուրեմն այսօր հենց այսպես պետք է լիներ իմ մազերի սթայլը։ Ծաղիկները ուղղակի շքեղ, գեղեցիկ, սպիտակ, մարդկային։ Վերցրու կոնյակը։ Ես անցնում եմ ճանապարհը և հասնում եմ այստեղ, այսպես։ Բարև ձեզ, կներեք, հարսանիքի մասնակից եք դուք։ Հա։ Վալերի և Աննայի, հա։ Շատ բարի։ Դե շնորհավոր ձեր մեյամսյակը։ Վարդան, ամեն ինչ կարգին է։ Ամեն ինչ կարգին է։ Գնացինք։ Հիմա գնանք գտնենք հանդիսավարին։ Ես ձեզնից մեկը տեղացիք, մենք իմաստ ունենք, ունենք ասելի։ Ասեմ հանդիսավարի տեղը։ Կարաս կանչես։ Հիմա ասա դու գա, հա, լավ։ Ցու, արի գնանք։ Մեր փոքրիկ օգնականը մեզ օգնում է, որ հանդիսավարին գտնենք։ Բարեկամս։ Հիշեցիր։ Բայց անունդ հիշացրու, անունը։ Գոռ, ախպեր։ Գոռ ջան, ախպերս, մենք իրար հանդիպել ենք Հրաշք այգիում։ Անունը ինչ ա։ Ստեփան, Ստեփան Մարգարյան բարեկամս։ Ինչ լավ ա որ դու ես, ճանաչեցինք իրար։ Այս վերջերս հանդիսավարներ կան, խնդիրներ են ստեղծում իմ համար մի քիչ։ Չեն տալիս իրենց բարձրախոսը։ Ինչ ա պետք քեզ, ախպերս։ Դե բան անենք, երգը երաժշտություն։ Չէ, հարսիկին, փեսային, բարեկամների կողմից։ Հա։ Իմ կողմից պետք չի, չէ, ասել ում կողմից, դու ուղղակի ասես անակնկալ կա, մարդը եկե անակնկալ անի։ Հա, հա, մտնենք սիրուն կազմակերպենք, գնանք, 5 րոպե շատ-շատ։ Հա, հա, ոչ։ Հա, լավ, էս է։ Էս սեյթից հետո Հա, Գոռ ջան, ինչքան ժամանակից մոտավորապես, բարեկամս։ 15-20 րոպե երևի երգի էլի։ Ընկերներ, երկար սպասված պահը եկավ, նստեցինք, սպասեցինք, քեֆ էին անում լավ, բարձր, գեղեցիկ ու հայավարի, իսկ մենք սպասում էինք հայավարի։ Հիմա մտնենք ու անակնկալ անենք։ Կամաց-կամաց պարողները դուրս են գալիս, պարահրապարակը ազատվում է մեր զույգերի համար, հա? Զույգի համար։ Վարդանը անդադ ինձ ասում, ասա զույգ, ես ասում եմ զույգեր։ Ինչի՞ է աչքից շատ երևում, հա։ Բարև ձեզ։ Շնորհավոր ձեր միամսյակը։ Շնորհակալ եմ, որ հետևում եք։ Չէ, սա հետ կիմանաք։ Որ ասեմ էլ ինչ։ Հա, էլի։ Ջանա, եկա կյա։ Գոռ ջան, սկսենք, ասել ես արդեն սա։ Դե դու սկիզբ ստարտը դու, հա? Ստեփան Մարգարյան։ Հենա, փաստորեն մեզ ճանաչողներ քեֆ են անում, Ստեփան Մարգարյան։ Էսով ուղարկենք, դե։ Հեսա կասեմ, գաղտնիք ա հələ, հա։ Պետք է խնդրեմ, որպեսզի պրեցիզիոնի դիմաց, հա, դրանք կարող ենք անակնկալ ունենք։ Ես ուզում եմ հիմա հրապարակ հրավիրել, ներս հրավիրել ավելի շատ, հա։ Ստեփան Մարգարյանին, Ստեփան Տեսան էր եկե մոտ է սացել։ Ողջունում եմ բոլորիդ, բա ուր են ծափերը։ Ծափեր ինչի չեք տալի, մի հատ լավ բարձր հավեսով քեֆ արեք։ Մենք եկել ենք անակնկալ բերենք մեր այսօրվա ամենասիրուն զույգին։ Ու հիմա կամաց-կամաց մոտենում եմ մեր փեսային, որովհետև փեսան իմ հարցին պիտի պատասխանի։ Ուրեմն հրավիրել ես քո շատ լավ բարեկամներից ու չեն կարողացել գալ, այսքանը հուշում, ում կողմից կլինի։ Չես կարա։ Չի կարում ասի փեսան, դրա համար եկեք ծափեր տանք, որ հիմա Վալերն ու Աննան մի հատ ոգևորվեն, որովհետև ես անակնկալը կասեմ, եթե չասի մեր Անուշ աղբեր փեսան, հələ մտածում ա ում կողմից կլինի, ում եք հրավիրել, որ չի կարողացել գալ ու հեռու է ինքը մի քիչ։ Դե մոտավորապես Հայաստանից դուրս, էլի։ Շատ մարդ ես կանչել չեն եկել, հա։ Դե լավ, ես ուրեմ Կլորն, հա։ Չէ, աղբեր, կլորը չի, չէ։ Չէ, չէ, լավ, դե ես հələ արի քեզ տամ ծաղիկներ նվիրի։ Համ էլ նվիրելուց մտածում կողմից կլինի, ես կասեմ, վերջում գաղտնիք չեմ թողելու, բայց ես մեր Վալերը նվիրի Աննայի ծաղիկները, խնդրում եմ բարձր, հավեսով, այն ոնց քեֆ եք անում, երկու այդքան ուժեղ ծափեր տվեք։ Արևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցի քեզ, երջանիկ։ Ես մտածված չասեցի, որ սենց հարցական մնա մոտդ։ Հիմա լավ, գնում եմ երկիրը կոնկրետ, որտեղից որ էս անակնկալը արել են ու շատ էին ուզում ներկա գտնվել, բայց հարգելի պատճառով չեն կարողացել գալ։ Հիմա Ֆրանսիա, բան ասում ա։ Ա, ոնց չի ասում։ Դե մը վստահ ասա անունը։ Հոպարը, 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 հոպարը։ Հոպարն է, Զոհրաբ Հոպարը, շատ-շատ Զորոն Հոպար չի, այա։ Բա։ Հոպարի տղա է Զորոն։ Հոպարի տղա Զոհրաբը, հա։ Աղբեր Հոպարը էլ, հա, Հոպարի տղա աղբերը, էլի։ Դե եղբորդ կողմից անակնկալը մեծ սիրով ձեզ զույգ շատ են ուրախացել, որ ամուսնանում եք։ Այստեղ հավաքվածներն էլ են ուրախացել, ուղղակի ծափ չեն տալի։ Ուղղակի չեն ուրախանում, այս ոնց որ պետք է։ Հիմա մենք նվիրում ենք հաջորդ նվերը, այս նվերը բաց, այստեղ մի հետաքրքիր բան կա, էլի, այս նվերը ունի հատուկ նպատակ հետապնդող նվեր է, էլի։ Հարսիկ ջան, հիշի դու, այս բացվելու է առաջնեկի ծնվելուց։ Զոհրաբ աղբոր կողմից, շատ-շատ սիրում ա ձեզ։ Հիմա ես քանի որ միշտ մոռանում եմ կարևորագույն նվերը տալ, դրել եմ ստեղ, որ չմոռանամ։ Էս էլ հիմնական նվերը։ Հաշվի իրանք ստեղ են, շատ-շատ սիրում են ձեզ, ուրախացել են։ Առողջ լինեք, լավ լինեք, ամուր հայկական ընտանիք։ Բոլորս շատ ուրախ ենք դրա համար, ինչի պարապացույցն են էս հավեսով ծափերը։ Ձեզ լավ օր, շնորհակալ եմ, Գոռ ջան։ Հլանք, ախպեր, հլանք։ Իսկ մենք երեկո շարունակենք, որովհետև Ես հիմա առնում եմ Հոկտեմբերյանի շունչը։ Հոկտեմբերյանի և Արմավիրի շունչը հենց նոր առա։ Ինչ գեղեցիկ էր ամեջ։ Այ, այն որ նստած էինք, ես չէի զգում, որ Հոկտեմբերյանում եմ, բայց հենց մտանք սրահ, միանգամից զգացվեց, որ մենք Հոկտեմբերյանում ենք։ Ամեն ինչ հիանալի է, իսկ դուք լայքերը, բաժանորդները տեղը պահեք, որ մենք էլ Անուշ աղբերների կողմից գնանք Անուշ աղբերներին, ասենք բարով եք ամուսնացել։ Եվս մեկ հիանալի զույգ, հիանալի հայկական ընտանիք ստեղծվեց, որի համար մենք ամբողջ ազգով ենք ուրախ։ Իսկ ուրախությունը ցույց տալու համար սրահում ծափերն են, իսկ տեսանյութի տակ մեկնաբանությունները եւ իհարկե մեկնաբանությունները եւ իհարկե լայքերը, կիսվելը, կիսվեք, տարածեք ընկերներ, իսկ մենք մեծ թափով Հոկտեմբերյանից գնում ենք ուղիղ Եղեգնյան։ Եղեգնյան։ Ցեք չարիքի սկիզբը բողոքնա, Աստծո կենամերվել է քո։ Իմ հարգելի Դավթաշենցի եւ Հոկտեմբերյանցի ընկերներ, Արմավիրցի ընկերներ, մենք ձեր մոտից մի անգամից ուղևորվեցինք մեր մոտ, եկանք Եղեգնաձոր ու բարձրանում ենք Վայոց ձորի մարզ, բան, Արտաբույնք գյուղ։ Արտաբույնք գյուղում հրաշալի մի առիթ է եւ հրաշալի մեր բարեկամները ինձ սպասեցին, դիմացան, որ ես գամ հասնեմ, ժամը 11-ն է 00 երեկոյան, ճանապարհը անհարթ է, բայց ռալին երբեք էլ ինձ չի վախեցրել, մի բան էլ հավեսի ա գցել, որ քշեմ մեքենան, հասնեմ Հոբելյարին ու շնորհավորանքներ տեղամ։ Հիմա տեսեք ընկերներ, ես չգիտեմ ինչ պետք է ասեմ։ Ինձ ասել են, բայց ամեն ինչ մոռացել եմ, պետք է հիմա հասնենք տեղ, քննարկենք եւ մի գեղեցիկ անակնկալ կազմակերպենք Վահագնի ռեզորթում, Վահագնը ռեզորթում։ Այո, այստեղ մարդիկ ուրախ են, ծառերը փրթած, շատ գեղեցիկ տեսարան է, պադյոմ ենք ելնում ու վեճիչ չի։ Մեքենան էլ հո չի գնում գերմանական զվերը։ Այո։ Ընկերներ, ռալի սիրահարներ, այս մի փոքրիկ հատվածը ձեր համար էր, որ տեսնեք, թե մենք ոնց ենք աշխատում երբեմն։ Ահա, հասանք տեղ, դիսկոտեկ է, լուսերը անջատում ենք եւ շատ գեղեցիկ սահուն ձևով մտնում ենք Վահագնի ռեզորթի հայաթը։ Այո, Մուշոն կանգնել է եւ չի էլ պատկերացնում, որ մենք հասանք տեղ։ Նա շոկ է ապրելու հաստատ։ Մուշեղ, բարեկամս։ Բարև բարեկամս, ո՞նց ես։ Լավ, նկարվում ես էլի, ասենք կարող ես գրականաբար ասես մի երկու լավ բառ։ Ինչ առիթ է, ինչի համար ենք հավաքվել։ Այսօր տատիկի 60 ամյակն է, շնորհավոր տատիկի 60 ամյակ է։ Ում կողմից, զինվոր թոռնիկ ուներ։ Այո, թոռնիկ կամ Ուրա, տվեք իմ նվերները։ Իմ միջայլոց ամեն ինչը այստեղ տեղում տալիս են ինձ, որ ես էլ տեղում գնամ ու գեղեցիկ անակնկալ կազմակերպեմ։ Բարձանամ ասեմ թամատեմ այդ հայտարարություն։ Ո՞վ է թամադան։ Արամը, Աղնաձորից։ Արամը։ Մաթևոսյան Արամ Օպելավոզ. Хороший парень, Арам это крутой парень, наш друг, он хороший, հանդիսավարские навыки у него есть, так что, ребята, давайте вместе. Здрасте։ Բա, BMW վրա ասես բան չի լինի անել, հա, ասեք, ահա։ Եկեք դե։ Բա ուրա, գամիշ կա, որ տվեք որ գամ։ Բան պետք է տայիք։ Բա տվեք։ Ներսն է։ Հիմա մենք մտնում Արամ։ Արամ բարեկամս, մի հրաշալի հանդիսավար ժպիտը դեմքին, Արմավիրի թամադայի պես հանդիսավարի մեր գոռ աղբոր նման Անուշ աղբեր, մեզ լավ դիմավորում է Արամը։ Հայտարարում է, մտնում եք ներս։ Հա, կայն գնանք, այն կողմից ենք մենք գալու ջոգիր։ Ընկերներ, խառն է իրավիճակը, Մուշեղը մեզ ուղղակի շեղում է բուն մեր անելիքից, բայց մենք մենք է կգնանք։ Շեղ մի շեղի, գնա այն կողմ։ Կողմից, հա։ Անակնկալ դու մի ասա։ Անակնկալը ուրեմն է։ Հա, ճիշտ է, դու ես ասում։ Էլի չտանես տուն, ախպեր ես հետ։ Այ ախպեր, էդի իմն ա։ Ինչն ա քոնն ա, իմն ա։ Ու ո՞վ ա զինվորը։ Որ էս։ Էս ծաղիկը օրդը ու ոսկին տալիս են երեխաները։ Հոբելյանի Էս ծաղիկը, Օրդը ու ոսկին։ էս ծաղիկը։ Օրդը ու ոսկին։ Շնորհավոր մի ամսյակ, հա։ Էս տալիս ես թոռնիկի ծնունդին։ Էս։ Թոռնիկը ստեղ, հա։ Հա, ստեղ ա։ Անունը ի՞նչ ա։ Էլեն, Էլենի ծնունդն ա, բա Հոբելյարի անունը։ Գոհար։ Գոհար։ Էս է զինվորների կողմից, Ալիկի ու Ժորիկի կողմից։ Դե պետք է հիշացնեք Ալիկ Ժորիկը։ Ես կուզենայի, որ մոտս ըլներ տայի քեզ, բայց չկա։ Բա հեռախոսը էլի երեխաներ։ Հեռախոսը Էլենին։ Էլենին։ Էլենին ծաղիկները, կասես ամենն են, ուղղակի բանակի։ Զինվոր։ Էս սաղ Էլենին ա, էսի երեխաները իրաց մայրիկ։ Էս մեկը Էլենին ա, ամեններն են ուղղակի հեռախոսի հետ։ Կա։ Այն ես կողս կօգնես, լավ, գնացինք։ Անունը ինչ էր Հոբելյարի։ Գոհար։ Գոհար։ Հա։ Մտես գժանոց վիճակը նկարի։ Մի րոպե, մի րոպե, չենք հեռանում, չենք հեռանում։ Անակնկալում ենք, չենք հեռանում։ Գոհար տատիկ։ Գոհար տատիկ։ Անակնկալում ես։ Բայց մինչև բոլոր հյուրերը շատ բարձր չեն, ես չեմ հայտարարում անակնկալը։ Բարձր ծափերով դիմավորում ենք Good Prize-ին։ Արամ ապրես, բարի բոլորին, ծափերը բարձր, DJ, խնդրում եմ մի քիչ ձենը կտրի, ծափերը բարձր, ուրա մեր Հոբելյարը, որտեղ է նա։ Հրավիրում ենք այսպես կենտրոնական մաս, այսպես գեղեցիկ ծափերով դուք ունեք գեղեցիկ անակնկալ, շատ հիանալի տեսք ունեք, տիկին Գոհար, ինչպես եք, լավ եք, տրամադրություն լավ է, սա լավ է, հələ մտ ասեք։ Լավ է։ Ուրախ եք։ Ուրախ է, ապրեք, այնքան լավ անցկացրել եք առիթը, ուրախացել է մեր Հոբելյարը, ու դա շատ լավ է։ Հիմա ես կվառեմ մոմերը, բայց ես գիտեմ, որ էլի Հոբելյար ունենք, հա, ունենք, չէ՞։ Էլեն, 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 քո ծնունդն էլ շնորհավոր։ Դե հələ պահ եսի։ Ձիգ բռնի, հա, հանկարծ չգցես։ Հանկարծ ծափեր տվեք, ես ոգևորվեմ, վառեմ մոմերը, հա։ Հələ տեսեք ինչքան շատ են մոմերը, այս մոմերը, հենց, այո, գանք ընդ է։ Ես հիմա խնդրում եմ մեր հոբելյարները, որ իմ հետ գան ընդ է։ Այնտեղ, այնտեղ, եկ, այստեղ, այստեղ, այստեղ։ Եկեք այստեղ, այստեղ։ Տեսեք ինչ գեղեցիկ է ալիքը, բանը, այս անկյունը, էլի։ Դե հիմա մեր երկու ձեր թոռնուհին, հա։ Շատ գեղեցիկ, նույն օրն եք ծնվել, դե մի օր ես անի, հա։ Նույն օրը ամենալավ նվերն ա եղել։ Այսինքն ինչ նվեր էլ տանք, հիմա էլ արդեն լավ նվերը ստացել եք։ Դե հիմա երկու հոբելյարներով, տատիկ եւ թոռնուհի, երազանք պահեք, փչեք, թող կատարվեն ձեր բոլոր երազանքները։ 3 ու 4 ու կես, փչինք։ Հարազատ չլքեմ քեզ կյանքում, ծնունդը Մենք էլի փչող ունենք, այնպես որ ես ստիպված եմ վառել մոմերը նորից։ Մի հատ վառեմ, լավ ա։ Այս էս լավ ա։ Լավ ա, դե փչի։ Օ, ապրես։ Դե սա քաղցրություն ա, որ պետք ա տամ ձեզ, հենց ձեզ, որովհետև անակնկալը գիտեք ով ա արել։ Դրեք ընդ է, ես ասեմ ով ա արել։ Ու անակնկալ արողները, եթե այստեղ ներկա են, եկեք չասեմ, գան ձեզ գրկեն, գրկեն, մտ պաչի կանեն, հա, գան, մի վախեցեք, հարազատ մարդիկ են, ուրիշ մարդ չի գալու, դե եկեք գրկեք, ծափերը տես։ Թաքցնում են աչքերը քո, տխրությունը տարվա, գեղեցիկ է ժպիտը քո։ Սեղանի շուրջ նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ։ Շփոթված ես, դե ինչ արած։ Հրանտ, Հրանտ, ախպերս մեծ նվիր է, էլի մայրիկին նվիրի ու հավեսով գրկի մեծ ջիդյարով, էլի որ ջիդյար երևա մարդկանց ծափ տալը գա։ Եթե սիրտդ բարի է, կիրականանա, ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր, թող լինի այսօր։ Համոզված ես, որ քո կամքով ճանապարհը ընտրած։ Եվ իհարկե 60 ամյակը շատ կարևոր ամյակ է։ Ունենք նվեր, որը պետք է մնա և հիշողություն դառնա այսօրվա, գեղեցիկ հիշողություն, որ այս տուփի մեջ է։ Ձեր երեխաների կողմից ձեզ շատ-շատ սիրում են։ Հիմա ձեր ձեռքով բացեք, հələ տեսեք, հավանում եք, ինձ թվում է հավանելու եք։ Ես արդեն հասկացա ինչու է հենց այս նվերը։ Հրանտը կանգնած իր մայրիկի կողքին, մտ լավ որդի, քաղցր որդի, դե մտ ցեպը բանար, էլի, արձակի դիր տեղը հայտնեց, ապրես, այսպես շարունակում ենք, ապրեք ծափերի համար, շնորհակալ ենք բոլորիցդ, ուժեղ քեֆ արող հայեր ջան։ Հեսա տալիս ենք, տալիս ենք։ Սա տալիս ենք, ոչ մի բան չենք թողել։ Էս է զինվոր Ժորիկի ու Ալիկի կողմից տատիկի, Ժորիկի Ալիկի։ Հա, էն է քույրիկ է, զինվոր Ժորիկ Ալիկ։ Շնորհավոր, շնորհավոր։ Հա, խփի, խփի։ Ախպեր, էս բանն ար, էլի մտ սալֆետկա կտաս, DJ ջան։ Մի վնաս պիտի տամ։ Չէ, ախպեր։ Հոբելյարի աչքերը հուզված են, որովհետև իսկապես հուզիչ է, երբ որ երեխաները կարողանում են շնորհակալություն հայտնել մայրիկին։ Իսկ հիմա ապրեք, իսկ հիմա ավելի խրոխտ ու գեղեցիկ անակնկալ ենք անում մեր զինվորների կողմից, Ժորիկի և Ալիկի կողմից, նրանք շատ են սիրում։ Նստած են հարազատ դեմքեր, միաձայն գովերգում են քեզ։ Փառք մեր բանակին, մեր զինվորներին։ Հիմա էլ են, չէ՞։ Էլ են, դու էլ ունես նվեր։ Զինվոր ախպերների կողմից, էս էլ քեզ, վերցրու։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր։ Պայտակ, պայտակ, ես հիշեցի, որ միամսյակ է, բոլորիդ միամսյակը շնորհավոր, սիրելի կանայք, տիկնայք, աղջիկներ, շնորհավոր։ Մի հատ էլ դուք ձեր համար ծափ տվեք, տղաներն էլ թող ձայնակցեն։ Եվ հիմա, Էլեն, քո նվերն եմ քեզ տալու, ինչ կլինի։ Ասա լավ կլինի։ Ասա լավ կլինի։ Դե որ ասում ես լավ կլինի, ուրեմն լավ էլ պտի լինի, վերցրու, էս էլ քո նվերն է։ Էդ ում կողմից էր որ։ Մամայի ու պապայի։ Մամայի պապայի կողմից է, հեսա գրկում եմ պատժեն քեզ, երկու կողմից ես մտել եմ մտ բանը, ուր է, եկեք գրկեք ու մամա։ Կանանային տոնը շնորհավոր, եղեք միշտ երջանիկ բախտավոր։ Նվերը տվել ենք, հիմա դու ես պակաս, արի մի հատ գրկի պաչի կարա։ Պապան խմում է, լավ, այդ դեպքում թող գալիս է, լավ, խմավ ուժեղացավ որ գա։ Ծափ տվեք որ պապան գա, ինքը տես ուժեղ տղա, պիտի ծափերով գա։ Շնորհավոր, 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 օրն ձեր հրաշալի արևոտ։ Մարտի 8, մարտի 8, մարտի 8, բարև է լուսավոր առավոտ։ Շնորհավոր, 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 օրն այս ձեր հրաշալի արևոտ։ Հա, արի, բացենք տենանք ինչ է, արդեն սաղ իմացան, բայց դու չիմացար ինչ է։ Թե իմացար։ Մետ հուզվի, մետ հավեսով հուզվի։ Հուզմունք ա մեզ պետք։ Հա, կարող է, բայց կարող է հեռախոս չի։ Կարող է մի կապ դոլար է։ Ասես։ Մեկ։ Դե բան կլի էլի, հա։ Փող է, հա, փող է, ընկերներ։ Գումար է։ Ահա, հետո ո՞վ է փաթաթ էտես պինդ-պինդ։ Ապրես, ապրես, Լիլիթ։ Ճիշտ ասում, չէ՞, Լիլիթ։ Բացվում է նվերը և մի անգամից պարզ է դառնում, որ փող չի, այլ հեռախոս։ Բարի ժամանց, շատ լավ քեֆ եք անում, շատ լավ ծափեր եք տալիս, էլ Էրիկի մասին չասեմ, Արամի մասին առավել ևս նկարչական կազմը ուղղակի խենթացնում է ինձ։ Ձեզ լավ որ մենք գնացինք, Արամ, կլինի չտամ ախպեր, հա։ Ընկերներ, մեզ համար միշտ էլ հաճելի է, երբ որ լավ են դիմավորում, ծափերը անպակաս, Էրիկն էլ այն կողմից ասում է, եկեք, ասում է, եկեք, ինչ Էրիկ, ինչ ախպեր, ասում է, դες գիտի սոված ենք, ախպեր սոված չենք մենք։ մենք իմացանք, որ 4 հոգի ուղիղ լքել էր դեպքի վայրը ու գնացել տուն։ 4 հոգի, դուք առանձնահատուկ լայք եք ու մեկնաբանություններում գրեք, ինչը ինչոց է։ Էրիկ, ես լսել եմ, որ դուք այստեղ նոր գործ եք ստեղծել։ Այսինքն հյուրեր կան, որ լավ ուտող խմող են, ուտում խմում են, քունները տանում է, քնելու տեղ կա։ Գնանք տենանք։ Կա քնած մարդ էլի։ Ուղղակի դուռը հայելի է, ընկերներ, հայելային իրավիճակ է այստեղ։ Էրիկ, շատ գեղեցիկ է ամեն ինչ, 4 համար ունեք, ինչ է։ 4 համար, արա ինչ ռոմանտիկ է, արա։ Ոնց որ չտեսել եմ, արա, հələ նայ, հələ։ Այստեղ ռոմանտիկա կա, հա, այդ պուլտով, հա։ Սա պուլտով է, այսինքն եթե դու հոգնած ես ճանապարհորդությունից, եկել ես եւ ուզում ես լույսը վառես, պուլտը վերց վառի։ Հա։ Պուլտը հավելյալ գումարի չի, դա մտնում է ծառայողականի մեջ, սենյակները մեկը մեկից գազան, սիրուն։ Տեսեք, ես ան սեղմեցի, բայց կարող էի սեղմել բեն։ Բեն փոխում ես, ոչ մի բան չի լինում, սլեփ եւ off on։ Փուչիկներ, սա մեղրամիսի փուչիկներ են, ընկերներ։ Եկեք եւ վայելեք ձեր մեղրամսային մոմենտները եւ ասեմ ձեզ, սա բացվելուց դուք ներկա եք դառնում մի շատ հիանալի, շատ շատ սիրուն է, էլի տեսարան, լավ, սենց բան։ Էրիկ, բացիր, խնդրում եմ, բարեկամս։ Տեսեք, ընկերներ, բացում ես ու սա ինադու է արված, որ հանկարծ մարդ ես գաս քնես, դիմացի սարից քեզ ոչ ոք չտեսնի։ Պատկերացրեք, հիմա մենք ենք երևում, բայց այստեղի տեսարանը ուղղակի շատ գեղեցիկ է, ցերեկով կգանք ցույց կտանք հաստատ։ Որից հեռահար բռնում, հա, պատը ծակում անցնում, հա, այս բանը, լազերը։ Գեղեցիկ ամեն համար իր կոնդիցիոներով, իր քնելու տեղով, իր լողանալու տեղով, հաց ուտելու մասին չպատմեմ, որովհետև շատ լավ հաց են տալի Վահագնի, թե Վահագն ռեզորտում։ Վահագն ռեզորտում տալիս են այնպիսի հաց, որ այստեղ կաց, կաց ու լավ գիշեր անցկացրու։ Քեզ սպասում են այստեղ, տեսեք, American University of Armenia։ Գիտեք դա ինչ է նշանակում։ Էրիկ, ինչ է նշանակում։ American University։ Ընդհանուր առմամբ բոլոր սենյակները հագեցած են զինտեխնիկայով, բանը, տեխնիկայով, տելևիզորով, հեռուստացույցով, լոգախցիկով, լոգախցիկով եւ նստախցիկով ամեն ինչ կա, ընկերներ, գաք, ուտեք, խմեք, քնեք, զարթնեք, եթակ ձեր գործերին։ Այ ախպեր, of Armenian University։ Ընկերներ, ես ձեզ մի լավ նորություն ասեմ։ Տեսաք դուք նորադարյան թեմաները, իսկ հիմա գնում ենք ներքև մի ուրիշ սենյակ, որտեղ մտնելով կարծես կյանքը փոխվում է։ Էրիկ, արի։ Hello։ Գովազդը փչացրեցինք։ Հա? Փչացրեցինք։ Չէ։ Չէ, այ ախպեր, հələ մտ կարանք իրար հետ են նկարենք։ Ախպերս հələ վերևը խմելու ժամը չկային։ Արամին ասում շարունակի ախպերս, ասում սա իրոնիկ է, էլի։ Ընկերներ, մենք սա կիսակառույց սահունան է։ Ես գալու եմ սահունա։ Մի նայ, մի նկարի, մի նկարի, սկանդալային կադրեր պետք չեն։ Սա լողավազանն է, որը շուտով կսկսի գործել, գործարկելու ենք։ Իսկ հիմա, ընկերներ, սա լրիվ առանձին, եթե հոգնել եք կեղծավոր դեմքեր տեսնելուց, գալիս եք այստեղ, Նադիլուսը չի միանում, բայց մենք լույս ունենք։ Տեսեք ինչ հետաքրքիր է, սա Վայոց ձորի հոտով սենյակն է։ Այստեղ գալուց դու հայտնվում ես հոլիվուդյան ֆիլմերից մեկի մեջ, դառնում ես որսորդ, մնում է զենք ունենաս, որ դուրս գաս ծիտիկ խփես։ Ուղղակի Վայոց սարերի հոտն է գալիս այս սենյակից։ Ինչ արած։ Մտի լողացի Վարդան։ Բանն այն է, որ ես գալուց արագ էի քշում եւ Վարդանը արագությունից շատ է վախենում։ Վախից առաջանում է թուլություններ եւ ճանապարհին ակամայից Վարդանը լողանալու կարիք ունի։ Այո։ Մի քիչ էլ ես, բայց Վարդանը ավելի շատ, դրա համար Վարդան առաջին դու լողացի։ Թվում էր, թե անակնկալները այսօր այսքանն են, բայց ոչ։ Մենք էլի ունենք անակնկալ եւ հենց հիմա Պետք է այնպես գնանք, որ 12-ին հասնենք Եղեգնաձոր, վերցնենք գեղեցիկ ծաղիկներ եւ գնանք շնորհավորելու աշխարհի ամենասիրված քույրիկի ծննդյան օրը։ Գնացինք Վարդան, 5-րդ հարկ։ Առեն եւ քումերանք, ապագան պայծառ եւ պատրաստ մեզ հանդիպում ենք բարձ։ Կադրերում Մարիայի երջանկաբեր ծաղիկներն են, իսկ իմ ձեռքում մեր երջանկաբեր գեղեցիկ ծաղիկներն են, որ հիմա երջանկություն կբերեն սիրված քույրիկին, ինչպես նշում էի։ Բայց մինչ սիրված քույրիկին կբերեն երջանկություն, հիմա տալիս եմ Վարդանին, որ Վարդանին տա երջանկություն, հետո նոր քույրիկին։ Գնացինք։ Բանն այն է, որ անակնկալը հենց մեր օֆիսային տարածքի 5-րդ հարկն է, որի լույսը հիմա վառվում է։ Սա նշանակում է, որ նրանք տանն են։ Վերջին 5-ը չի, 1, 2, 3, 4-րդ հարկում, ընկերներ։ Ես մի քիչ մուտիտ արեցի, բայց ոչինչ, եկեք։ Կարող է այս կողմից դառնա 5, 1, 2, 3, 1, 2, 3, 4, չէ, 4 է, Վարդան։ Խաբել եմ, ախպեր։ Էս էլ որ հաշվում եմ, հա, բայց էս սա արդեն պատվալային է, թե տուն է, էս էլ է հարկ։ Հարկ ա, ուրեմն լավ, 5-րդ հարկ ենք ելնում։ Ժամը բան չի մնում, ժամից անցնի, մենք գնալու ենք ու շնորհավորենք Մարուսիայի ծննդյան օրը, բայց իմ հեռախոսը ուր է։ Մնաց ավտոյի մեջ, աղբոր անունը։ Արման էր։ Դե լավ, կասեմ, կասի։ Մոռացանք եղբոր անունը, բայց ոչինչ։ Չէ, լիֆտ պետք չի, Վարդան, մենք պարապած տղերք ենք, 5 հարկը կհելնենք մի ձև։ Առավոտից իրիկուն տորթ եմ տանում, քաղցր տորթ։ Վերևը շխուրա, դուռը բաց, տնասովար եմ սպասում։ Շխուրը այստեղ մեզ համար, մեր սիրելի հոբելյար, քեզ համար մաղթանք բարի, բարամ, բարամ, բարամ։ Ահա, այստեղ են, այստեղ է Արմենը։ Good Price-ով խամ չի շուտ գա։ Կայք։ Մարզիչ Կարենը, ինչպես նաև Ագարակաձոր գյուղի գյուղապետը։ Hello։ Մարսեն այլ է իրան անակնկալանի։ Հա։ Լսի։ Привет, լսա։ Հա, անունը ինչ է ախպոր։ Արման։ Да? У вас есть там торт? Торт есть? Ինչ անենք, շուտը մենք հետանք։ Էս ինչ ես բերել։ Պարոն Մարտիրոսյան Կարեն։ Մի հատ բան չանեմ, չէ, բարի ջիզնի։ Շնորհավոր ձեր ճոգիկ։ Ուրեմն ինչ ենք անում։ Հազար բարին։ Ում հետ պատիվ ունեմ զրույց անելու։ Անունդ ինչ է։ Դավիթ։ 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 Թե Դավիթ։ Դավիթ։ Այդ լավ սուս եք, հա, լռությունն է լրիվ, հա, տես ներքևի առաջարկից լսում էի ես լռությունը։ Մենք միասին հզոր անակնկալ ենք անում, տորթը 8, օրը մութ, գնում ենք ներս։ Արդեն 00 է, ինչ է։ Ես սկսում եմ հայկական շխուրը, դուք գիտեք։ Հոբելյար բարի ծնունդ է շնորհավոր, դե ծափեր ենք տալիս, հա։ Մենք եկել ենք, մենք էլի այստեղ ենք, Մարուսիա, ծնունդ է շնորհավոր։ Էս գիտեիր, որ այնտեղ լիքը մի 100 հոգի մարդ է հավաքվել, չէ՞։ Բայց մենք ենք եկել ու գիտես ում կողմից ենք եկել։ Բայց ծափեր, ծափեր, ծափույց է, ծափու եմ, դավայ ծափեր տվեք ում ձեռքերը ազատ է։ Դու, Մարուսիա, երազանք պահի։ Ուֆ, չի, այս մոմերը կախարդական են։ Դեպի գիրկը Ծափեր չկա, բայց ոչինչ։ Չէ, չէ, արխային փչի ճիշտ է այնի։ Լավ, ուզում ես սպասի, կայն, լավ, սպասի, լավ, սպասի։ Էս սենց։ Բա մենք գիտենք, որ դու գիտես, թե չէ, չէ, տես սիրուն հագնվեք այն է։ Որ գիտեիր այնքան 50 հոգին դե մարդ շխուր է անում։ Դե ինձ վերցրու, սա վերցրու, քեզ քաղցրություն ենք բերել ու ես էլ չեմ ասում ում կողմից է։ Հավանում ես այս ծաղիկները։ Սիրուն է։ Տամ։ Դու ունես ծաղիկ։ Դե ես կտամ ուրեմն։ Ուր էլ կյանքը քեզ տանի, քո սիրո ճանապարհով։ Հորդ կողմից էր այս անակնկալը։ Արմանի կողմից, Արմանը քեզ շատ է սիրում, ինչպես նաև Հարսիկը, հա։ Հարսիկն էլ է շատ սիրում Տալին։ Խելագարվում է ուղղակի։ Դե հիմա հաջորդ անակնկալը քո սիրո լույսի ներքո ընկնեցած ու կատարվեն։ Եվ իհարկե խետ սիրով համակված ամուսինը վարդերը ձեռքին, հեսա կգրկի։ Այս աշխարհի գանձերը երջանիկ են, որ ժպտում են քո աչքերը երջանկությունից, այսքան մաքուր։ Արմեն, ինձ թվում է, այն թագը գիտես, չէ՞, թազա թիթից տրենդա, տրենդա ինչ է։ Այդ գիտես ինչ են անում։ Թագադրի։ Բա, գիտես հեշտ է։ Նվերն ուր է ձեր նվերը։ Մարուսյա, դու ունես Մարտիրոսյանի։ Իմ աշխարհին քույր։ Ես քեզ եմ տալիս հարևանների նվերը, ես իմ ինչ։ Էս ի՞նչ է։ Ի՞նչ է։ Միկրո աերոգրիլ, ախպեր, ինչ միկրովոլնովկա։ Դե ընկերներ, ձեզ բարի ժամանց, մենք գնացինք։ Միշտ սենց ուրախ առիթներով մտնենք ձեր օջախ։ Մենք գնում ենք, դուք մնում եք, Մարտիրոսյան, հարգանքներս, սենսեյ։ Այո, ընկերներ, մեր Եղեգնաձորը փոքր է և բոլորս իրար ճանաչում ենք, մի ընտանեկան իրավիճակ է, հարգանքը տեղը, լիքը լավ բաներ։ Վարդանը ոտը խփեց ես իմ ուր, բայց դա կապ չունի։ Լայքերին դա չի խանգարում և ձեր նայելը մեզ համար շատ կարևոր է։ Դիտեք մեր տեսանյութերը գիշեր ցերեկ, առավոտից իրիկուն, իսկ մենք մեծ սիրով կպատրաստենք ձեզ համար էլ ավելի հետաքրքիր ու գեղեցիկ նայելի տեսանյութեր։ Ազատեք ինձ, ես դատապարտյալ եմ։ Գիշեր էր, գիշեր։ Աստղերն են միայն շողում։ Նայում եմ ես վեր, լուսինն է ժպտում։ Ո՞ւր է լուսինը։ Հեն է լուսինը ժպտում է։ Հանգիստ լուռ քայլելով գնում եմ ես տուն, բայց քայլելով ինչքան գնամ, ավելի լավ ա նստեմ ավտոն, խոտ տամ ու գնամ։ Գնամ, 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 յարիս մոտ գնամ։ Անակնկալ ենք անում, չգիտենք ում։ Վարդան, ինչի՞ զիբիլի ամանները նկարի։ Անունն ի՞նչ ա։ Իմ թևը ծանրացրել ա, հայ-հայա ջարդվում ա թևս ծանրությունից։ Ես ասպետ եմ, այո, տորտի ռասկուլաչիտ ենք բացել և ես չոբանավոր դիցայք է։ Ո՞ւր ա։ Ախպեր պետք է ունենա։ Կարող ա մոմ շատ ունենա, կա։ Դու շունն ա, որ մեզ խանգարի, լավ անակնկալ անենք։ Ես извиняюсь։ Можно գնաց, հա։ Ախպեր ինչ անեմ, որ այս տղաները չերևան։ Ինչ է ձեր բաժանմունքի անունը։ Մենք գտնվում ենք հիմա բոլորի կողմից սիրված, հարգված պետական համալսարանի դիմաց։ Եվ սա մեր ստրելկայի տեղն է։ Իսկ թե ինչ ստրելկա ասեմ, անակնկալ ենք անում, չգիտենք ում կողմից, բայց մի բան հաստատ է, որ անակնկալը քիչ հեռու գտնվող մի հիանալի վայրում է, իսկ անակնկալ պատվիրողը Վարդան, ինչի՞ զիբիլի ամանները նկարի։ Իսկ անակնկալ արողը հիմա կմոտենա մեզ տեքսիով, մենք նրանից կվերցնենք տորթ ու ծաղիկ ուրախությունը, կտանենք կտանք Հոբելյարին։ Իսկ Հոբելյարը, ընկերներ, պետք է ասեմ, որ Աստղիկ բժշկական կենտրոնի աշխատակիցներն են հավաքվել ու նշում են իրենց աշխատակցի ծննդյան օրը։ Ես ուզում եմ մինչ այնտեղ հասնելը մի հատ շնորհակալություն այստեղ ասեմ, մի հատ էլ այնտեղ։ Շնորհակալ եմ, որ օգնում եք բուժել մեր հայրենակիցներին, սրտացավ եք մոտենում ձեր աշխատանքին և իհարկե շնորհավորում եմ բոլոր Աստղիկ բժշկական կենտրոնի իգական սեռի մարտի 8-ը, մեկ ամսյակը։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Լավ ելեք, լավ եղեք, առողջ եղեք, մենք էլ մեծ սիրով ձեզ ինչքան կարող ենք անակնկալ կանենք։ Ահա եկավ տաքսին։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Հա ոչինչ, ի՞նչն ա ծանր, հա լավ էլ ծանր ա։ Էս ինչ հələ տենան, քրոջ քաղցրությունը ոչ ոք չունի։ Չունի քրոջ քաղցրությունը ոչ ոք։ Այսինքն ձեր քույրիկին ենք մենք հիմա ուրախացնել։ Ձեր աղջկան, ձեր մյուս աղջկան կողմից թե եղբոր կողմից։ Մեծ աղբեր, հազար բարին։ Ինձ ասել են, ֆիզկուլտուրիստ անցի։ Դու էլ անցել ես։ Դե հիմա հետ ես եկել։ Ապրես, ապրես մեծ աղբեր, հա ջան։ Այս գիտեմ, գիտեք ինչքան եմ պարժարտվել սրանից։ Բա ներքևում ինչ ա գրված։ Ներքևում բան չարդեն, իրանց երկուսի նկարն ա։ Հա, բա կարելի էր այս գրությունն էլ ընդերներ, էլի, գրությունը պետք է փակենք մի ձև։ Անունն ի՞նչ ա։ Ուղարկողի։ Հա։ Սարգիս։ Սարգիսի կողմից ա։ Սարգիսը իր քույրիկի նահանգներից, նահանգյան անակնկալ է այստեղ։ Ապրիս մեծ աղբեր, քեզ էլ անփորձանք, կայն բան ա, մի բան վերցնենք նոր գնա, էլի։ Չէ, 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 ավելի։ Չէ, չէ, մեծ աղբերը, տես չէ լա։ Եղբայրը Սարգիսը գտնվելով Ամերիկայում, անմասն չի մնացել քրոջ ծննդյան օրը եւ իմ թևը ծանրացրել ա, հայ-հայա ջարդվում ա թևը ծանրությունից, բայց քույրիկի համար է պետք է արվի։ Հիմա գնանք իրար հետ, շնորհավորենք։ Չեմ մտնելու նե։ Հա, բա ինչի համար։ Մտնեք, ես հետո էլի։ Դե գնանք մենք արդեն կամաց կլինի։ Հա, այսպես գնում ենք իրար հետ, հիմա այսենց եկեք։ Ես ասպետ եմ, այո։ Հա, նկարում եմ։ Ինչի՞։ Ինձ լավ բան եք ասում, հա։ Ասեմ ինչ ես ասելու։ Հա, դե ասա, ոչինչ, ասա հետաքրքրություն սրա մեջ է, էլի։ Ասենք որ եղբայրը նահանգներից։ Սարգիսը։ Հա։ Բա Հոբելյարի անունն ի՞նչ ա։ Մարիամ, Մարիամին ենք շնորհավորում Սարգիսի կողմից ծննդյան օրը, համ էլ ձեր մեկ ամսյակներ շնորհավոր է։ Ախր հուզվել ենք, մոռացանք։ Նա ծաղիկ տամ ձեզ։ Բանը, այդ ծաղիկներն էլ այս 10 կին են, 10 հատ վարդ է առանձին։ Դե Մարիամն էլ 11 հետներ է։ Դե Մարիամին դե արդեն տալիս ենք այն գեղեցիկ մեծագլուխ վարդերը։ Սարգիսը շնորհավորում է ու բանը, հորեղբոր ընտանիքն է միանում է Սարգիսի շնորհավորանքի մաղթանքներն էլ, դուք Հա, հա, հələ մի րոպե էստեղ մի բան մտածեցի։ Վարդան, համաձայն ես։ Էսի անցկացնենք ներքև, առաջ չի լի, նկարն էլ բաժակեն գնում։ Էսի, էս ով ա թխել։ Ոչինչ, լավ, թող ինքը Էսի ուղղակի պետք է վառենք նոր երևար, էլի։ Կարող է փակենք, վառենք ուղղակի նկարը բացվի, ավելի սիրուն կլինի, հա։ Ինձ թվում է այդպես սիրուն կլինի։ Տորթի ռասկուլաչիտ ենք բացել եւ հիմա տորթի ռասկուլաչիտը այսենց անենք։ Այս այդպես էլ անում եմ, Վարդան, բարեկամս։ Այ թե պետք է ամեն մարդ գործին նես մոտենա, որ իրանն է այս գործը, էլի, որ իրա համար լավ լինի, էլի, որ այս գրությունը պետք չէ, եթե տակը նկար կա, գեղեցկությունը հենց նրա մեջ է, որ անակնկալը բացվի ու երևա, էլի։ Միանգամից չասենք, էլի, ասեմ ինքը տարբերակներ կասի այնքան ժամանակ, մինչև սխալվի, նոր այնտեղ արդեն մենք կանկեղծանանք։ Այսօր Կարաբալա։ Հա, Կարաբալա։ Դուք հետո եք ուզում գաք։ Այդ էմոցիաները հիմա տենց շախով մտցրա։ Դե շախով մտնելը հնարավոր է, բայց մի քիչ բան է, էլի բարդ է մի քիչ շատ շախ անելը, որովհետև այնտեղ հավաքված են հայոց աշխարհի էլիտնի մասան, կարող ասեն էս չոբանը որ դից ա եկե։ Տեղավոր եմ, թե մեղավոր եմ։ Ուր են մեր մոմերը, Վարդան։ Մոմերի գտնվելու վայրը ինձ ասա։ Ուր է։ Ախպեր պետք է ունենանք։ Սի բան չէ, այնպես չի որ մոմը լեր մոտս։ Մոտը մենակ սալյուտ է լինի, ինչ։ Դե նենց էլ կլի, բայց դե մտ երազանք պահ է, ախր։ Սարգիսը շուտ բանից է ռուսա բանը Ամերիկա։ Նոր է գնացել։ Հա, 2 տարի։ Հա, դե սենց։ Վարդան, գիտես ինչ եմ մտածում։ Ախպերս 1000 բարի։ Կարող է մոմ շատ ունենաք, ախպեր, մի քիչ, չէ՞։ Կա, դուք էլ չունեք մոմ, ախպեր։ Չէ, ոչի մոմ ունեմ, բայց ինձ էս երկու հատի վրա ինքն է, էլի։ Հա։ Ապա ներսը կարող է լինի, հա, մտա արի գնանք լավ փորձենք։ Ես դրանք սես կանեմ, տես սենց ոնց անենք էսի։ Հա, Վարդան, կտրողի չկա։ Չէ։ Դում շունն ա, որ մեզ խանգարի լավ անակնկալ անենք, հեսա սա կազմակերպենք սիրուն։ Ընդամենը պետք է վերաիմաստավորել մեր անելիքը ու ամեն ինչ գեղեցիկ կլինի։ Այն ոչ մի բանն էլ հենց այնպես նստ, հա, դե հələ ճշտ եք դուք, չի զանգում, ասի, մամա ինչ էլ ար։ Չգիտի։ Այ քեզ անակնկալ։ Սարգիսը մի խոսքով շատ է կարոտել իր քույրիկին, քույրիկի անունը մոռացա։ Մարիամ։ Վերջ, գնացինք առաջ։ Սարգիսը նահանգներից, Լուսինեն այստեղ է, աշխատում է, Մարիամ, Մարիամը, հա, Լուսինե, Լուսինեն ով է։ Մարիամը, Մարիամը, Մարիամը։ Այդ ուրեմն Սարգիսը լաբարասկոպ, լաբարասկոպ, Աստղիկի լաբարասկոպ բաժանմունքն է այստեղ հիմա հանգստանում։ Հալալ է նրանց հանգստին, մենք պետք է օգնենք, որ շատ լավ հանգստանան։ Մոնտանան, ահա այնտեղ է։ Ախպեր, բայց կարող ես ես հանեի։ Սենց է թանկ, վсё։ Հիմա իրենք նստած են, չէ՞, հաստատ։ Սրտերը շատ են այսօր, որովհետև Извиняюсь, можно գնաց, հա? Спасибо։ Հա։ Ահա, հիմա պետք է ինչ անենք, միանգամից մտնենք։ Ինձ թվում է անդե են։ Առաջին անգամ մենք մուտք ենք գործում։ Լավ, լավ։ Որտեղ է, էսա զալը։ Գիտեք, էսա զալը։ Չգիտեք։ Հա։ Բարև ձեզ։ Մենք ձեզ սպասում ենք։ Որտեղ են մարդիկ նստած, սենց ներքև են, թե վերև։ Աստղիկին ա։ Չէ, Աստղիկ հիվանդանոցի լաբարասկոպ բաժանմունքը։ Ես Սարգիս բարեկամս, դու ինձ ուղղակի հիմա մեծ ծանրություն ես տվել, բայց ես կդիմանամ։ Չէ՞ որ եղբայրը, եղբոր սերը պետք է ես հասնել պատիվը, շատ, շատ բարձր ուժեղ պատիվ է, էլի, ծանր պատիվ է։ Պատիվը հենց այդպես էլ լինի։ Դու գնաց, գնաց, ճշտի, հա։ Հոբելյարյանը Մարիամ։ Օ, ինչ բարդություն։ Մի 10 հոգի երևի կանայք ու աղջիկներ են, հա։ Մի րոպե ներքևում Մարիամն է, ճիշտ է։ Հա։ Բայց այնպես կճշտեք, հանկարծ կասկածներ չառաջանա, ինչա կատարվում։ Շնորհակալ եմ։ Hello, hello։ Ես խանգարում եմ ձեզ։ Հեսա կգամ, ներքև չեմ խանգարի, հեսա սենց իջնում ենք, էլի։ Կամ լավ, հետո հա կհանեք, էլի, ինչա Samsung չի, iPhone-ա, iPhone-ը այդպես վատ հեռախոս է, Samsung-ը մեր արհեստական բանականությունը կջնջի։ Մենք ունենք լավ խաբար։ Հնդե ուրախացել են, մեզ տեսել են, ուրախացել են։ Բեր ինչ անեմ, որ այս տղաները չերևան։ Հա, այս երկու տղաները, որ չերևան կադրում։ Ես Ներքևում են։ Բա մեր մամայի անունը չէ՞։ Մի քանի սեղան է, բայց մի րոպե իրան ուղեկցեմ, կգամ ձեզ ուղղակի։ Հա, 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 շնորհակալ եմ, ապրեք։ Ապրեք, շատ ապրեք։ Մեզ ուղեկցող տիկին նոր է։ Անունը մոտ, ախպեր, անունդ համար է, էր։ Ոնց չգիտես, է, ինքան էլ կարդացիր անունը։ Սա ասեմ ինչ էր անունը, անունը, հեսա, բան չէ, Անի ջան, մի զանգի հիմա, կայնի, ծանր է տեղս։ Թամարա, հա։ Գնացինք, հա։ Ժամանակավոր Պարզապես անհասանելի է։ Ավելի ուշ։ Հա լավ, հետո ուշ կզանգեմ։ Try again later. Տեսակ, էլ չենք խանգարում։ Իրանք են։ Հա, իրանք են։ Երազի նման անցնում քեզ այսօր։ Բարև ձեզ։ Աստղիկ հիվանդանոցի լաբորատոր, ինչ է ձեր բաժանմունքի անունը։ Լաբարասկոպի բաժանմունքն է, բա ուր է մեր Լուսին, Մարիամ, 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 քո համար, Մարիամը, Մարիամ, քո ծնունդը չի։ Մարիամ, քո ծննդյան օրն է, չէ՞։ Բա մենք եկել ենք քո ծնունդը շնորհավորենք հեռու հեռուներից։ Ես շատ սիրող մարդկանց կողմից տեսնում ես, ինչքան սեր կա, սրտեր այնքան շատ է։ Բա որ իմանաս ինչքան ծանր է։ Հեսա տալի եմ որ տենաս, հա։ Շնորհավոր լինի ծննդյանդ օրը, շատ լավ երազանք պահի, թե չի տենակ ծափ կտան հələ, եթե ճանաչեն կտան, եթե չէ, չէ։ Դե հիմա ժամանակը եկավ, որ տենաս ինչքան ծանր է։ Չէ, մի բաց չբացես, ուրիշ բան ենք անում։ Գիտես ինչ ենք անում։ Զգուշ, զգուշ, քեզ պահիր, կարում ես պահես։ Չես կարող, թող ես պահեմ։ Նա ինչ ենք անում։ Ես հիմա սա, բայց չեմ կողմից կերնի։ Բոլորը քեզ շատ են սիրում, երևում է իրանց աչքերից, նայելուց, ուրախացել են քեզ համար։ Լավ, հիմա տենում ենք ում կողմից է անակնկալը։ Հա։ Սա բան հակահրդեհային համակարգը։ Չէ, չէ։ Տեսեք, տեսեք ինչ է կատարվում։ Ինչ իմացար։ Ինչ իմացար։ Հա, դուք գիտեիք։ Էս, տես, տես, ինչ։ Վարդան երևում, հա, ասում է ինչ է կատարվում։ Էս, պաժառ է, պաժառ։ Չէ, ախպերս ծանր չի։ Սարգիսը, Սարգիսը քեզ շատ ա սիրում, դե հիմա տամ, ընդ տեղ ունեք դնեք, թե տամ մեր ախպերները տանեն։ Բարեկամս, հա, էսի տորթերի տեղն ա։ Հա, մերն ա, էս էլ ա մերը։ Սաղ մերն ա։ Всё, պաժառը վերջացավ։ Ընկերներ, քանի որ դուք շատ լավն եք, շատ լավ գործ եք անում, ձեզ էլ մեր Սարգիս եղբայրը որոշել ա մի ծաղիկ տա։ Բայց մինչև ձեր ծաղիկները, պետք է մեր Մարիամի ծաղիկները տան։ Իսկ հիմա սկսում ենք, Վարդան, ո՞րց ենք սկսում, սենց։ Դե։ Ես ձեզ էլ եմ ուզում ծաղիկներ տալ։ Շնորհավոր ձեր մեկ ամսյակը, ձերը նույնպես։ Դե սա խմում, չէ՞, հա։ Ձեզ էլ ենք տալիս ծաղիկներ։ Շնորհավոր ձեր մեկ ամսյակը, միշտ այսքան սիրված լինեք, գեղեցիկ լինեք ու օգնեք բոլորին։ Լապարասկոպ, հա, լապարասկոպ բաժանմունքն ա։ Բա ո՞ւմն ա, ի՞նչ են տվել։ Երկու հոգի չեն եկել։ Չեն եկել երկու հոգի։ Կգան, բայց։ Մարիամ, տալիս եմ դու որ տաս, հենց գան, փոխանցես, հա։ Դե ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Ուզում ես մոմերդ վառեմ։ Հա։ Կունենաք։ Շատ շուտով։ Շատ հեշտ ու հանգիստ։ Ապրիս, ախպերս։ Ապրիս, որ տեղը ցույց տվիր դնելու։ Արի, գնանք, բարեկամս։ Նկարվում են էլի։ Հա, կներեք, մի պահ է ուղղակի։ Սա էլ կանցնի։ Կանի, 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 Վարդան, մի րոպե, ես ասելիք ունեմ, ես։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք, ապրեք, ձեր տոներն էլ շնորհավոր։ Պայտակ ծանր էր տորթը, մոռացել էի շնորհավորել։ Հա, ես հիմա այնքան շոկ էր, ստացվել է, ուրախացավ, հա։ Հիմա մնում է դուք գնաք։ Երկու հոգի էլ չէին եկել։ Երկու ծաղիկ չեմ տվել, հեսա կգան կտաք։ Դե ձեզ շնորհակալ ենք շատ։ Ես ձեզ զանգեցի, որ գաք։ Դուք ուղիղ իջնում եք, ձախ եք անում, արջի առաջ սեղանն է։ Գեղեցկուհիները։ Աստղիկ լաբարասկոպիկ, հա, բաժանմունքի բուժանձնակազմի գեղեցկուհիներն էին մեր եթերում։ Շնորհակալ ենք ձեզ էլ, նրանց էլ հայրենանվեր գործ անելու համար։ Հաջողություն ձեզ, լավ օր, բարձր տրամադրություն։ Վարդան, ես անկեղծորեն Շատ եմ շոկել, շոկ էր։ Ինչպես ես մոռացա իմ վերխը հանել։ Չէի էլ պատկերացնի, որ այսպես կլիներ, ամեն ինչ հիանալի էր։ Հուսով եմ Սարգիս բարեկամը հավանեց մեր արած աշխատանքը, քույրիկը ուրախացավ եւ արժանի էին այդ սեղանի շուրջ նստած բոլորը ուրախանալու, որովհետեւ նրանք շատ կարևոր հայրենանվեր գործ են անում, իսկ մենք դա գնահատում ենք։ 5 լայք ու ինչ։ Ես սա, ընկերներ, կնետեմ իր տեղը։ Երբ որ ծառը չորանում է եւ էլ պտուղներ չի տալիս, նրա տեղը դառնում է կամ վառարանը կամ աղբամանը, այնպես որ ծաղկեք, միշտ թարմ եղեք, որ ունենաք պահանջարկ։ Շնորհակալություն դիտելու համար։ Պայծառ ծիգրագ է, ծաղիկներ գույն-գույն վարդեր բերել։ Ինը անունով ստե կա աշխատող կամ տերը, չգիտեմ, Մաշա, ծնունդն է այսօր։ Չէ՞։ Չէ՞։ Մարինեն, Մարինեն։ Հա, դու իմացար ում մասն է խոսքը։ Էս շենքի տակն է։ Հա, լավ է, լավ բեր։ Ինչ լավ վախտ եկաք, ախպեր։ Ոնց, սես պրյամո ելնենք։ Ախպեր, հեռու չի, չէ՞, ցենց ոտով եթանք էլի, ոտ-ոտ ելնենք։ Ախպեր, նոր մի հատ տեսա ես, հենց ստե։ Աբլիս ախպերս։ Ելնենք ախպեր, ենք Մարինեն ծնունդը շնորհավորում։ Օրը լրի բան տոշնի, այսպես գծած։ Ուր է ախպեր։ Հա? Վարդան։ Հա, անդեով ելնում ենք, մտնում ենք։ Մարինեի ծննդյան օրն է եւ իհարկե բարբեր ախպերս։ Հա? Բարև ձեզ, բարև ձեզ, հարգելիներս։ Մարինե, Մարինե, բարև ձեզ, շնորհավոր ձեր բոլորի տոնը այս ամիսը ու քո ծնունդն է սուր։ Բա շնորհավոր լինի։ Ես շատ-շատ սիրում եմ, բայց ծափեր չեն տալի։ Հա, էլի տենց։ Այդ երազանք պահի, եկա պահը քո Եղեք միշտ երջանիկ բախտավոր։ Մարտի 8, մարտի 8, մարտի 8։ Հա, զբաղված մնաս գոռալը։ Մարինե ջան, ես էլ քեզ ծաղիկներ, գեղեցիկ, գեղեցիկ։ Մարտի 8, մարտի 8, մարտի 8։ Ալի մանեկ եք, էլի։ Ես իմացա, որ դուք ման եք եկել։ Հա, զանգել են։ Ասեցի ման են գալիս։ Հա, տեսար։ Հա, դե ես էլ կխմենք, բոլորը։ Շնորհավոր լինի ձեր մեկ ամսյակը եւ Մարինե ջան, քո ծննդյան օրը, էսի։ Չէ, հա, ես գնում եմ։ Ինչքան ուժ ունեմ։ Շատ չխմեք, բայց։ Ես զգում եմ, հետո կգանք հյուրասիրեք։ Հələ էս էլ փչի։ Արեգը կպայծառ ծիգրագ է, ծաղիկներ գույն-գույն վարդեր բերել։ Դե մարդ տեսանք, ասին ձեր տեղ, ուրիշ Վարսավյանց ենք մտնում։ Դե ձեզ լավ օր, գնացինք։ Շատ լավ ստացվեց երևի թե։ Վարդան, ինչ լավ է, երբ որ Երևանում սալոնները իրարից շատ հեռու չեն, բայց մոտիկ էլ չեն։ Ու մարդիկ կան, որ մեզ օգնեցին, չխառնենք ուրիշ տեղ եթանք։ Լավ է, լավ չէ՞։ Մենք որտեղ ենք։ Մասիվ, Նասեն։ Ու Ալիկ, Աննա ու Նարինե։ Լիզա քույրիկը այսօր ծնվել է եւ նրա 4 դուստրերը որոշել են անակնկալ անեն։ Մեկը Ռուսաստանից, մյուսը Գերմանիայից, մյուսը Երևանից, իսկ չորրորդ գեղեցկուհին գտնվում է Վայքում, իսկ դուք լայքում եք։ Հա, լայքեք։ Լայքեք, մենք գնանք մեր սա վերցրել ես։ Որտեղ է, որ կողմն է։ Լրի բա չենք անում, հա։ Կասա հիմա։ Մի քիչ այն կողմ։ Դե հա, դե հա, բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք եկել ենք, որ ինչ անենք, ծնունդ շնորհավորենք իհարկե։ Քո անուշ ձայնով սրտի Դուք եք, Տիկին Լիզա, շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, ունեք անակնկալ և իհարկե հələ տեսեք ինչ խելահեղ ծափեր են հնչելու հեսա, հենց հիմա, հա։ Խելահեղ չի այդքան էլ, հա, տես ոնց որ լավ ծափեր չտվին, բայց ոչինչ, կարևորը լավ սրտով եկել ենք ձեզ անակնկալ անենք, շատ գեղեցիկ անակնկալ, առողջ լինեք, լավ լինեք, մի հատ երազանք պահեք, չեք թող կատարվեն ձեր բոլոր երազանքները։ Աշխարհի չափ ես քեզ սիրում։ Արա, ով կարա ծափ տվեք։ Լավ ա ձեր տրամադրությունը։ Դե ես քաղցրություն վերցրեք, տրամադրություն, քաղցրություն և իհարկե ծաղիկություն, հա։ Հեսա ասում եմ, հեսա գիտեք ինչ ենք անում։ Ինձ մանուկ զգայի։ Տեսեք, ես ասում եմ երկրի անուններ, ասում եք ընդ ձեր որ աղջիկն ա։ Ռուսաստան։ Կա։ Անունը։ Սերինեն։ Գերմանիա։ Ժաննան։ Երևան։ Արփինեն։ Եվ Վայք։ Մարինեն։ Բոլորը ձեզ շատ են սիրում ու հենց գիտեք այսքաններ անակնկալներ ունեք անակնկալ։ Վարդան, որից սկսենք։ Այն քառակուսուց սկսենք։ Հա, ուճուր քառակուս։ Այս մի նվեր։ Հələ մի հատ նայեք ինչ, տվեք տորթը, եկեք օգնեք մեզ։ Շնորհակալ ենք։ Հələ սենց դրանք ինչ նվեր ա։ Չէ, սենց երևում է ինքը։ Դե սրա վերջը գիտեք ինչ ա։ Էս ա։ Էս որ նստեք, ձեր համար դնեք, ձեր ուզած հաղորդումները նայեք, մեր հաղորդումները, բայց ինչով նայեք, իհարկե սրանով։ Ձեզ շատ են սիրում, լավ որ, բարձր տրամադրություն, դե մենք գնացինք, հա, ձեզ լավ որ։ Շնորհակալ եմ։ Երեխեք, դե տորթը կտրեք, նստեք կոֆե խմեք։ Մենք էլ գնացինք։ Խնդրեմ, լավ որ ձեզ։ Իսկ մենք գտնվում ենք Վայքում, Մենդախում, Մենդախյան Վայքում, լայքում ենք և բաժանորդագրվելով գնում ենք դեպի Եղեգնաձոր։ Հենց հասնենք Եղեգնաձոր, թող ահագին լայքեր լինեն ու բաժանորդները շատանան։ Այո, շատ լիքը բաժանորդ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։